ծրագրի գործընկերներ, սկսում ենք ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի թիվ 3 նիստը։ Ես ուղղակի նախապես ասեմ, որ գիտեք, այսօր Հայաստանի Հանրապետության և Արցախի կառավարությունները ժամը 11:00-ին հայտարարել են լռության ժոպե, և 11:00-ին մենք մեր նիստը կընդմիջենք լռության ժոպեով ի հիշատակ նախորդ տարի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի ընթացքում զոհված բոլոր մեր հայրենակիցների, մեր զինվորների հիշատակի։ Իսկ այժմ, հարգելի գործընկերներ, անցնենք մեր նիստի օրակարգին։ Թիվ 3 նիստի օրակարգում այսօր ընդգրկված է 2 հարց։ Առաջին հարցը 21 թվականի պետական բյուջեի առաջին եռամսյակի կատարման ընթացքի վերաբերյալ տեղեկանքի քննարկումն է, իսկ երկրորդ հարցում առաջին կիսամյակի կատարման ընթացքի վերաբերյալ տեղեկանքի քննարկումը, որպեսզի հարցեր չառաջանան այս մասով, որոշակի պարզաբանում ներկայացնեմ։ Ըստ էության, 7-րդ գումարման ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովը պետք է քննարկեր առաջին կիսամյակի կատարման ընթացքի վերաբերյալ տեղեկանքը, բայց հայտնի իրադարձությունների պատճառով ենթադրում եմ, նաև կարող է լինել նաև սուբյեկտիվ պատճառներ, օբյեկտիվ և այսպես ձևակերպենք, օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով ըստ երևույթին չի քննարկվել, և հիմա մենք օրենքի պահանջով բնականաբար պետք է և եռամսյակը քննարկենք և կիսամյակը, բայց քանի որ այստեղ կիսամյակի մասին, երբ որ մենք խոսում ենք, կիսամյակը ավելի ամբողջական պատկեր է տալիս, ես կխնդրեմ պարոն Խաչատրյան, մենք այս երկու հարցերը միացնենք իրար, կարծում եմ մեր գործընկերները ևս դեմ չեն լինի, և դուք այսպես ասած կիսամյակը ամփոփենք առաջին հերթին, և իհարկե եթե այդտեղ կլինեն այնպիսի այնպիսի հարցեր, որոնք որ առանձնահատուկ նշանակություն կունենան կապված առաջին կիսամյակի հետ, առաջին եռամսյակի հետ, անպայման խնդրում եմ դուք անդրադառնաք, կամ մեր գործընկերները, եթե կունենան այդպիսի հարցեր, ապա խնդրում եմ տալ, բայց բնականաբար ավելի հետաքրքիր և ավելի ճիշտ կլինի նաև մեր աշխատանքի կազմակերպման առումով, ես կարծում եմ, որպեսզի մենք հենց առաջին կիսամյակին անդրադառնանք։ Ես եթե մենք ունենք հարցեր մեր օրակարգի հետ կապված, հարգարժան հանձնաժողովի անդամ պատգամավորներ, խնդրում եմ, եթե հարցեր կան, չկան հարցեր, մտքերի փոխանակություն ունենք այս մասով, եթե չունենք, ենթադրում եմ նաև իմ առաջարկի հետել ենք որոշակի օրեն համաձայն, խնդրում եմ հաստատել մեր այսօրվա օրակարգը, ովքեր են կողմ։ Շնորհակալություն, 5 կողմ, կարծես օրակարգը հաստատված է, և այսպես պարոն Խաչատրյան, խոսքը տրամադրում եմ ձեզ, ըստ էության ես կուզեի, որ մենք ամփոփ առաջին կիսամյակի մասին հենց առաջին դրա մասին խոսեինք և ներկայացնեինք։ Համեցեք։ Շնորհակալ եմ հանձնաժողովի հարգարժան նախագահ, հանձնաժողովի հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, ձեր քննարկմանը կներկայացնեմ 2021 թվականի առաջին կիսամյակի պետական բյուջեի կատարման հաշվետվությունը բոլոր էական կետերով, նաև ինչպես պարոն Պապոյանը նշեց, բոլոր այն հարցերը, որոնք կարող են վերաբերել որևէ առանձին վերցված բովանդակային կետի առաջին եռամսյակի կատարողական ցուցանիշներին, ապա այդ հարցերին հետո մեր լրացուցիչ քննարկման ընթացքում կամ ընթացքում, ինչպես նպատակահարմար կգտնեք, կոնկրետ հարցերին ես կանդրադառնամ իրենց վերաբերող մանրամասն պարզաբանումներով։ Մինչև 2021 թվականի առաջին կիսամյակի բյուջեի կատարման հաշվետվության առանձին հարցերին անդրադառնալը, կուզեմ մեկ հատուկ հարց պարզաբանել որպես նախաբան, ինչը կապված է եղել միջավայրի այն փոփոխականության վերաբերյալ, ինչը պատճառ է դարձել որոշ դեպքերում մեր կարծիքով դրական իմաստով նոր կանխատեսումների և ճշգրտումների,
երբ որ առանձին հարցերի մասին խոսելու կլինեմ, կանդրադառնամ նրան, որ տարվա ընթացքում մենք եւ եկամուտները, եւ ծախսերը որոշակի ճշգրտումների են ենթարկել 2021 թվականի համար ընդհանուր առմամբ եւ 2021 թվականի առաջին կիսամյակին վերաբերող բյուջետային ցուցանիշների առնչությամբ, ինչը հիմնականում պայմանավորված էր նրանում, որ տնտեսական միջավայրը ի սկզբանե կանխատեսված լինելով շատ փոփոխական ժամանակահատվածում, որը 2020 թվականի աշնան ամիսներն էին, էապես ավելի պահպանողական կանխատեսումներ էր կատարում 2021-ի համար, եւ այստեղ կար երկու հարց. Առաջինը, որ ամբողջ աշխարհի տեսանկյունից էր ակտուալ, այն էր, որ կորոնավիրուսի պայմաններում ամբողջ աշխարհը դեռ դժվարությամբ էր գնահատում, թե 2021 թվականի ընթացքում որքան արագ տեղի կունենա վերականգնումը, եւ մեր դեպքում առանձնահատուկ այն պատերազմական եւ հետպատերազմական շրջաններ, որ թույլ չէր տալիս հասկանալ, թե տարվա ընթացքում տնտեսությունը որքան արագ կվերագտնի իրեն։ Այս պատմության մեջ լավ այն է, որ մենք հենց տարվա սկզբի ամիսներին նկատեցինք, որ տնտեսական վերականգնումը տեղի է ունենում ավելի արագ, քանի սկզբանե կանխատեսված էր, եւ համապատասխանաբար եւ պետական բյուջեի եկամուտներն են հավաքագրվում կամ վճարվում ավելի մեծ չափերով, քան կանխատեսված էր, համապատասխանաբար դրան նաև ծախսերը որոշակի իմաստով պլանավորվեցին կամ վերանայվեցին բարձրացման ուղղությամբ, եւ 2021 թվականի առաջին կիսամյակի արդյունքներով մենք ունեցանք ի սկզբանե պլանավորված ցուցանիշների նկատմամբ ավելի բարձր եւ եկամտային եւ ծախսային ցուցանիշներ։ Այժմ դրանց մասին ավելի մանրամասն։ Իմ ներկայացման ընթացքում ես կխոսեմ արտաքին աշխարհի զարգացումների վերաբերյալ, Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացումների եւ հարկաբյուջետային քաղաքականության առանձնահատկությունների վերաբերյալ այդ մակրոմիջավայրում, ինչպես նշեցի, պետական բյուջեի եկամուտների եւ մասնավորապես հարկային եկամուտների հետ կապված առանձնահատկությունների մասին, դրանց համապատասխան ինչպիսի ծախսային վերանայումներ են եղել, ինչպես է ազդվել պետական բյուջեի դեֆիցիտը ելնելով նոր իրողություններից, համապատասխանաբար պետական պարտքը ինչպես է եղել, եւ ես մի քիչ կխոսեմ նաեւ պետական պարտքի առնչությամբ մեր առաջիկա անելիքների կամ մեր մտադրությունների առնչությամբ, որովհետեւ դա այն հիմնական մակրոտնտեսական փոփոխականներից մեկն է, որը պետք է կառավարվի բավականաչափ հստակ եւ միջին ժամկետ նպատակադրումներից ելնելով, որպեսզի ամենակարևոր հարցը, մակրոտնտեսական կայունության հարցը, շարունակի նպաստավոր լինել տնտեսական զարգացումների արագացման համար։ Կխոսեմ նաև առաջին կիսամյակի պետական բյուջեի ֆինանսական ցուցանիշների կառուցվածքի վերաբերյալ, մասնավորապես պետական բյուջեի մասնօրենքով սահմանված ֆինանսական ցուցանիշների առանց սահմանափակման կատարվող վճարումների եւ դրանց հաշվին հաշվառվող եկամուտների, ինչպես նաև կառավարության լիազորությունների շրջանակում կատարված փոփոխությունների վերաբերյալ։ Ինչպես խոսքի սկզբում նշեցի, 2021 թվականը առանձնահատուկ է նրանով, որ ամբողջ աշխարհը, այդ թվում Հայաստանի Հանրապետության առևտրային գործընկերները ունեն տնտեսական զարգացումների ավելի լավ միջավայր, քան ի սկզբանե նախատեսված էր, եւ այս գծապատկերում ներկայացված են մեզ համար հիմնական առևտրային գործընկերներում, գործընկեր պետություններում տնտեսական աճին վերաբերող փաստացի արձանագրված ցուցանիշները։ Մասնավորապես գույներով տարբեր նշված են 2021 20 թվականի առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հետո նաև 2021 թվականի առաջին եւ երկրորդ երամսյակներին վերաբերող ցուցանիշները, եւ կարող եք տեսնել, որ արդեն երկրորդ երամսյակում եւ ԱՄՆ-ում եւ Եվրոպական միության գոտու տարածքում, Չինաստանում եւ Ռուսաստանի Դաշնությունում արձանագրված են եղել տնտեսական ակտիվության եւ տնտեսական աճի
հետևաբար նաև տնտեսական վերականգնման էական տարբերվող ցուցանիշներ, մասնավորապես ԱՄՆ-ում այն կազմել է 12.2% երկրորդ եռամսյակում, Եվրոգոտում 13.7%, Չինաստանում 7.9% և Ռուսաստանի Դաշնությունում 10.1%։ Սրանք բնականաբար արտաքին պահանջարկի այն բաղկացուցիչներն են, որոնք ուղղակիորեն ազդում են նաև Հայաստանի տնտեսական ակտիվության վրա։ Հաջորդ առանձնահատկությունը տարվա ընթացքում այն էր, որ որոշակի հումքային ապրանքատեսակների համար միջազգային գներեական փոփոխությունների են ենթարկվել, և առանձին դեպքերում դրանք իրապես ազդել են Հայաստանում տնտեսական ակտիվության վրա կամ այն արտահանման և հետևաբար նաև տնտեսական ցուցանիշների վրա, որոնք որ առնչվում են կոնկրետ ոլորտների։ Գիտեք, որ դրանցից առավել հատկանշական ապաղ ինձն է, որը 2021 թվականի երկրորդ եռամսյակի ավարտին արձանագրեց 1 տոննայի դիմաց 9630 գերազանցող կին, իսկ մյուս ցուցանիշը, որ ընդհանրապես ամբողջ աշխարհում տնտեսական ակտիվության ուղղորդող ցուցանիշն է, դա նավթի կինն է, որը նույնպես այդ ժամանակահատվածում որոշակի աճ է արձանագրել և կիսամյակի արդյունքներով 1 բարելի դիմաց հասել է $73 արժեքի։ Այսպիսի պայմաններում 2021 թվականի հունվար փետրվարին որոշակի անկում արձանագրելուց հետո տնտեսությունը սկսել է վերականգնվել և 2021 թվականի առաջին կիսամյակի արդյունքներով արձանագրել է 5% տնտեսական ակտիվության աճ։ Երկու գծապատկերներից առաջինը ցույց է տալիս ըստ ժամանակահատվածի աճողական ցուցանիշները տնտեսական ակտիվության, մենք տեսնում ենք, որ արդեն սկսած ապրիլ ամսից ունեցել ենք զգալի բարձր տնտեսական ակտիվություն և այն շարունակվում է մինչև կիսամյակի ցուցանիշը ներառող ժամանակահատվածում ունենալ աճի միտում։ Աճ կողմում տարբեր ոլորտներում արձանագրված իրական աճերի վերաբերյալ արժեքային ցուցանիշներն են արդեն ամսվա նկատմամբ և երևում է, որ և սա էլ բացատրություն ունի։ Միջավայրը համապատասխանաբար հունվար-հունիս ամիսներում ամփոփվել է 5% ընդհանուր տնտեսական աճով, գրեթե բոլոր ոլորտները աճի, ոչ թե գրեթե, այլ բոլոր ոլորտները աճի միտումներ են արձանագրել, առավել բարձր աճ են արձանագրել ծառայությունները և առևտուրը, բայց նաև շինարարությունը, գյուղատնտեսությունը և արդյունաբերությունը։ Մասնավորապես արդյունաբերության աճը հիմնականում պայմանավորված է եղել հանքագործական արդյունաբերության և բացահանքերի շահագործման հետ, գյուղատնտեսությունն աճել է հիմնականում պայմանավորված բուսաբուծության ոլորտում դիտարկված բարձր տնտեսական ակտիվության, շինարարությունն աճել է առավելապես պետական բյուջետային միջոցներով և բնակության միջոցներով իրականացված շինարարական աշխատանքների հաշվին, ծառայությունները աճել են կատության, հանրային սննդի, տեղեկատվական, կապի, բայց նաև առողջապահության և բնակության սոցիալական սպասարկման ոլորտներում արձանագրված աճերի։ Առևտրի բնագավառում աճի հիմնական շարժիչը եղել է մեծածախ առևտուրը։ Աջորդ գծապատկերը վերաբերում է գնաճին։ Մենք գիտենք, որ այս տարին առանձնահատուկ է նաև գնաճային բարձր ցուցանիշներով, ինչը ունի տարբեր պատճառներ իր հիմքում, ես միայն ընդհանուր թվերի մասին կխոսեմ, հետո եթե առանձնահատուկ հարցերի մասին ավելի մանրամասն խոսելու լինենք, կարձագանքեմ դրանց։ Գնաճը կազմել է 5.7%, այդ թվում սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքների մասով կների աճը 7.7%-ը արձանագրվել, ալկոհոլային խմիչքների և ծխախոտի դեպքում 9.1%, ոչ պարենային ապրանքների գների աճը եղել է 7.9%, իսկ ծառայությունների սակագները 2% աճ են արձանագրած եղել։ Աճ կողմում 12 ամսյա գնաճի ցուցանիշներն են։ Աշխատանքի շուկայում ունեցել ենք աշխատավարձերի միջին ամսական որոշակի աճ,
հունվար հունիս 2021 թվական ժամանակահատվածում 105.4%, այդ թվում պետական հատվածում 103.9%, իսկ մասնավոր հատվածում 105.9%։ Պետական հատվածում ժամանակահատվածի ավարտին միջին աշխատավարձը կազմել է 168.300 դրամ, ոչ պետական հատվածում 209.900 դրամ։ Արտաքին առևտրի բնագավառում նույնպես ունեցել ենք դրական զարգացումներ։ 12 ամսյա ժամանակահատվածում նախ արտահանումը աճած է եղել, կուտակային 6 ամսյա ժամանակահատվածում մենք ունեցել ենք 23.3% արտահանման արժեքի աճ, սա ունի իր մեջ իհարկե դոլարային այն զգալի ազդեցությունը, որ պղնձի գնի բարձրացմամբ է պայմանավորված, ներմուծման դոլարային արտահայտությամբ նույնպես աճ ունենք, այդ ամբողջ 6 ամսյա ժամանակահատվածում 7.9%, ինչը հիմնականում բացատրվում է տնտեսական ակտիվության վերականգնմանը համապատասխան կամ դրան համահունչ ներքին պահանջարկի բարձրացմամբ։ Մակրոմիջավայրը 2021 թվականին արտաքին առևտրի ազդեցությամբ ունեցել է հետևյալ ընդհանրական բնութագրիչները. արտաքին ապրանքաշրջանառությունը աճել է 13.4%-ով և կազմել 3.5 միլիարդ ամերիկյան դոլար արժեքով արտաքին ապրանքաշրջանառություն, արտահանումը, ինչպես նշեցի նախորդ գծապատկերի առնչությամբ 23.3%-ը աճած եղել կամ 1.4 միլիարդ ամերիկյան դոլարին համարժեք մեծությունը արձանագրել, ներմուծումն աճել է 7.9% և կազմել 2.2 միլիարդ ամերիկյան դոլարին համարժեք գումար, և այս ընթացքում արտաքին առևտրի բացական մնացորդը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ բարելավել է 10.9%-ով կամ 812 միլիոն դոլարով։ Այս գծապատկերում ռեզիդենտներին առևտրային բանկային համակարգի կողմից տրամադրված վարկերի պատկերն է ներկայացված, վարկերի ծավալը և աճը նախորդ տարվա համեմատությամբ։ Ունենք որոշակի նվազում վերջին ամիսների ընթացքում, մինչև տարեվերջ կդիտարկենք, թե ինչպիսի հետագա զարգացումներ են լինելու։ 2021 թվականի հունվար-հունիս ամիսներին, ինչպես նշեցի, շատ բարձր հարկային վճարումներ են եղել, և այս գծապատկերում ներկայացված է աճը նախորդ տարվա նկատմամբ 10.3% կուտակային նախորդ 6 ամսյա ժամանակահատվածի նկատմամբ կամ 36.4 միլիարդ դրամ գումարի չափով։ Տարվա ընթացքում իրականացել են նաև որոշակի միջոցառումներ, որոնք առանձնահատուկ կապ են ունեցել COVID-ի համավարակի հետևանքների կառավարման հետ, ինչպես նաև Արցախյան պատերազմի հետևանքով պայմանավորված ծախսեր են եղել, այստեղ հիմնականում սոցիալական բնույթի ծախսեր են։ Կորոնավիրուսի տարածման պայմանավորված 19.8 միլիարդ դրամ հանրագումարով ծախսերից առողջապահական ծրագրերին ուղղվել են 13.1 միլիարդ դրամ, տնտեսական աջակցության ծրագրերը կազմել են 5.9 միլիարդ դրամ, մնացած մասը եղել են ընդհանուր բնույթի ծառայություններ, իսկ 41.1 միլիարդ դրամից պատերազմի հետևանքներին հակազդելու ուղղությամբ կատարված աշխատանքներում 39 միլիարդ դրամ արժեք ունեցել են հատկապես սոցիալական պաշտպանության ոլորտի ծախսերը։ Այստեղ այս 866.4 միլիարդ դրամը մեր ծախսերի հանրագումարն է 6 ամսյա ժամանակահատվածում։ 6 ամսվա կտրվածքով հարկաբջետային քաղաքականության ընդհանուր ազդեցությունը տնտեսական զարգացումների վրա գնահատվում է ընդհանուր առմամբ զսպող, շատ ընդլայնողական ազդեցություն չենք արձանագրել,
Եվ ավելի մանրամասն ծախսերի վերաբերյալ, ինչպես նշեցի, սկզբնական ծրագրով նախատեսված են եղել ավելի փոքր ծավալով ծախսեր, պահպանողական գնահատականներ են տրված եղել դրանց համար, դրանք ընդհանուր առմամբ եղել են 1 տրիլիոն 509 միլիարդ դրամի չափով կներեք եկամուտներ և 1 տրիլիոն 850 միլիարդ դրամի չափով նախատեսված ծախսեր այդ ժամանակահատվածում, սրանք տարեկան ցուցանիշներն են բնականաբար, տրիլիոն, միլիարդ եմ ասել, կներեք տրիլիոն, 1 տրիլիոն 850 միլիարդ ծախսեր են պլանավորվել, շնորհակալ եմ, 1 տրիլիոն 509 միլիարդ դրամ եկամուտներ են պլանավորվել, դեֆիցիտը նախապես 341 միլիարդ դրամի չափ եղել նախատեսված, այս ժամանակահատվածում եկամուտներն ավել են կանխատեսվել մինչև տարեվերջ 80 միլիարդ դրամի չափով, իսկ ծախսերը համապատասխանաբար ճշգրտվել են և ավելացվել 75 միլիարդ դրամի չափով, ըստ այդմ տարվա ճշգրտված ծրագիրը գնահատվում է այս պահին մոտ 1 տրիլիոն 940 միլիարդ դրամ և տարվա ճշգրտված եկամուտները գնահատվում են 1 տրիլիոն 601 միլիարդ դրամ, ընդ որում գիտեք, որ այս ցուցանիշը իր մեջ հիմնական մասով հարկային եկամուտներով պայմանավորված կանխատեսում է պարունակում։ Դեֆիցիտը համապարագրով կիսամյակի համար նախատեսվում է նախատեսված է 738 ծախսերի գծով 1 տրիլիոն և դեֆիցիտի համար 262 միլիարդ դրամ ցուցանիշներ։ Ինչպիսի կատարողականներ ենք ունեցել, սա բնականաբար և կառավարությանը հետաքրքրող և գործողություններ թելադրող և նաև վստահ եմ ազգային ժողովի մոտ հարցերը առաջացնող հիմնական աղյուսակն է։ Եկամուտները նախատեսվածից, ինչպես նշեցի, շեղվել են դրական ուղղությամբ, եթե սկզբնական ծրագիրը նախատեսում էր, որ կիսամյակում պետք է ունենայինք 698 միլիարդ դրամի չափով եկամուտներ, ապա դրանք փաստացի կազմել են 790 միլիարդ դրամ, չնայած որ ճշգրտված ծրագրով անգամ 740-ն էին կանխատեսվում, շեղումը 52 միլիարդ դրամ է եղել ճշգրտված ծրագրի նկատմամբ և կատարողականը 107.2%, 2020 թվականի նույն ժամանակահատվածի եկամուտները նախորդ տարվա նկատմամբ ավել են եղել 10.3%-ով կամ բացարձակ արժեքով 74.2 միլիարդ դրամի չափով։ Ծախսերը 877 միլիարդ դրամ սկզբնապես պլանավորված մակարդակի փոխարեն ճշգրտվել էին և կազմում էին 1 տրիլիոն դրամ։ Փաստացի 866 միլիարդ դրամի չափով ծախսեր են կատարված եղել, կատարողականը 86.6%, այնուամենայնիվ սա նախորդ տարվա 6-ամսյա ժամանակահատվածի նկատմամբ 13.2%-ով գերազանցող մակարդակ է, և եթե համեմատենք բացարձակ մեծությամբ 6-ամսում կատարված ծախսերը 2020-ի նույն ժամանակահատվածի նկատմամբ, ապա ավել ենք ծախսել 100 միլիարդ դրամը գերազանցող չափով միջոցներ։ Դեֆիցիտը եղել է ավելի զուսպ, քան ի սկզբանե պլանավորված էր։ Մենք սկզբից, տարեսկզբից կանխատեսել էինք, որ կիսամյակային դեֆիցիտը պետք է կազմի 179 միլիարդ դրամ, ճշգրտված ծրագիրը ենթադրում էր, որ այն պետք է լինի 262, բայց փաստացի կազմել է 75.5, ինչը երկու պատճառ ունի իր հիմքում կամ իր երկու պատճառների հետ է կապված, առաջինը իհարկե հարկերի ավել հավաքագրումն է, քան նախատեսված էր, և երկրորդը հետևանք է նրա, որ որոշակի ուղղություններով ծախսերը կատարված են եղել ավելի քիչ, քան ի սկզբանե պլանավորված էին։ Երևում է, որ վերևից թվերը երևում են, այսինքն 72.9, 133.6, այս թվերը ազդել են նաև դեֆիցիտի ավելի քիչ ծավալ ունենալու և համապատասխանաբար ավելի ցածր ազդեցություն պարտքի վրա ունենալու տեսանկյունից։ Այս թվերի մասին արդեն խոսել ենք, կանաչ սյունակում ներկայացված են փաստացի ցուցանիշները, որոնք և եկամուտների և ծախսերի դեպքում բարձր են, քան ի սկզբանե պլանավորված էին կամ հետո ճշգրտված, թվերի մասին արդեն խոսեցինք, կառուցվածքում 94.4%-ը եկամուտների, հարկային եկամուտներն են պլանավորված եղել ճշգրտված ծրագրով, փաստացի նրանք
առաջին կիսամյակի արդյունքներով ավելի բարձր են եղել 94.86%։ Հարկային եկամուտների կառուցվածքն է ներկայացված, այստեղ շատ շեղում մեր պատմականորեն արձանագրվող ցուցանիշներից մենք չունենք, շարունակում են մեր հարկային եկամուտների մեջ մեծ տեսակարար կշիռ կազմել ավելացած արժեքի հարկից եկամուտները 32.3%, այնուհետև եկամտային հարկը մեծ տեսակարար կշիռ ունի 28.1%, որը 6-ամսյա ժամանակահատվածում 210 միլիարդ դրամ է եղել։ Մենք ունենք նաև շահութահարկի 14.5% կշիռ կիսամյակային, այս ցուցանիշը մի քիչ ավելի բարձր է առաջին կիսամյակում սովորաբար լինում, քան տարեկան միջինը կլինի, որովհետև շահութահարկի հաշվարկի ներկայացման ժամկետը մեր ապրիլ ամիսն է, համապատասխանաբար ավելի շատ շահութահարկից եկամուտներ ստանում ենք առաջին կիսամյակում, քան երկրորդ կիսամյակում, համապատասխանաբար ընդհանուր առմամբ մենք տարեվերջին կունենանք 14.5-ից մի քիչ ցածր կշիռ շահութահարկի գծով։ Մնացած ցուցանիշները շատ չեն շեղվում իրենց պատմական մակարդակներից և կառուցվածքը գրեթե ըստ էության պատմականորեն նույնն է։ Փաստացի ծախսերը, ինչպես նշեցի, կազմել են 866 միլիարդ դրամ, որոնցից ընթացիկ ծախսերը եղել են 789.3 միլիարդ դրամ, կամ ընդհանուր ծախսերի մեջ 91.1%, իսկ ոչ ֆինանսական կամ կապիտալ նշանակության գործառնությունների հետ կապված ծախսերի հանրագումարը կազմել է 77.1 միլիարդ դրամ, որը ընդհանուրի մեջ 8.9% է։ Իսկ կատարողականը կիսամյակի համար 63.7% և կատարողականը կիսամյակի համար ընթացիկ ծախսերի գծով մոտ 90%։ Տնտեսագիտական դասակարգմամբ նույնց գաղտնիք չէ, որ իհարկե կատարողականները, այո, անցնեմ առաջ, 866 միլիարդ դրամի մեջ մեծ տեսակար կշիռ ունեն հատկապես սոցիալական նշանակության ծախսերը, գիտեք, որ մեր բյուջեի 1/3 ծախսերի առհասարակ կենսաթոշակները և նպաստներն են, դրանք 297 միլիարդ դրամ են կազմել, կամ 34.3%, այնուհետև կշիռ ունեն համեմատաբար մեծ դրամաշնորները, որոնք որ 90.1 միլիարդ դրամ կամ 10.4% են, սուբսիդիաները, որոնք 59 միլիարդ դրամ են կազմել կամ 6.8%, պետական բյուջեի պարտքի սպասարկման համար կատարվող տոկոսավճարները 87 միլիարդ դրամ են եղել կամ ընդհանուր ծախսերի 11%-ը, ապրանքներ և ծառայություններ գնվել են մոտ 70 միլիարդ դրամ արժեքով, աշխատավարձերի վճարմանն են ուղղվել 75.6 միլիարդ դրամ, ինչպես նշեցի, կապիտալ ուղղություններով 77.1 միլիարդ դրամ է ծախսվել, իսկ այլ ծախսերի ուղղությամբ կատարված հատկացումները կիսամյակի ընթացքում կազմել են 110.5 միլիարդ դրամ։ Այստեղ ըստ էության նույն հարցերն են, ինչի մասին մենք խոսել ենք այս գծապատկերում, այդպիսի էական բան չկա, և կովիդի և ռազմական դրության պայմանավորված ծախսերի կառուցվածքն է ներկայացված ըստ էության, որը ցույց է տալիս, որ աջ կողմում սոցիալական նշանակության ծախսերն են մեծ եղել։ Կովիդի ուղղությամբ։ Դա հենց կովիդի բացվածքի մեջ այլն է, այսինքն իրենք այդ բոլոր ընթացքում առաջացող հարցերին արձագանքելու հետ կապված ծախսերն են, հիմնականում դրանք, հա, իրենք այդ հիվանդանոցային վճարումների հետ կապված, ծառայությունների հետ կապված գումարներն են առավելապես։ Այստեղ մենք ըստ կարգադրիչների ենք ներկայացրել մեր ծախսային ուղղությունները, բնականաբար աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, լինելով մեր բոլոր սոցիալական ծախսերի ուղղությամբ կարգադրիչը, 34%-ն է ընդհանուր ծախսերի կիսամյակային իրականացրել,
Պաշտպանության նախարարությունը 16.8%, կրթության գիտության և մշակույթի նախարարությունը 8.9%, տարածքային կառավարման նախարարությունը 7.7%, առողջապահությունը 7%, ֆինանսների նախարարությունը, որը հիմնական տոկոսավճարների համար պատասխանատուն լինելով 10.3%, և մնացած թվարկվածները։ Դեֆիցիտն է նկարագրված, այս թվերի մասին նույնպես խոսեցինք, կիսամյակային ծրագրի, փաստացի ցուցանիշների միջև տարբերության պատճառների մասին նույնպես խոսեցի, որից առաջին պատճառը հարկերի ավելի մեծ չափով հավաքագրումն է, քան նախատեսված է եղել, և երկրորդ պատճառը որոշ ծախսերի ուղղությամբ ցածր կատարողական, և ինչպես նշեցիք, դրանք նկատեցիք, հատկապես դրանք կապիտալ նշանակության ծախսերն են, որ ավանդաբար սա ոչ մեկ տարվա պատմություն է և ոչ էլ երկու, ունենում են առաջին կիսամյակում ավելի ցածր կատարողական, քան տարվա, բայց այնուամենայնիվ տարվա կատարողականներն էլ 80%-ից ավելի բարձր չեն լինում։ Դեֆիցիտը կազմել է 75.5 միլիարդ դրամ, այստեղ ֆինանսավորման աղբյուրներն են ներկայացված, թե ինչպես է ձևավորվել, ինչ աղբյուրների հաշվին է ֆինանսավորվել մեր 75.5 միլիարդ դրամ արժեքով ճշգրտ զուտ, դա զուտ ցուցանիշն է, ուզում եմ շեշտել, և որտեղ տեսնում եք բացասական, այսինքն փակագծերի մեջ թիվ, դա նշանակում է, որ մենք այդ տողում ունեցել ենք ավելացում, որը որ կրճատել է դեֆիցիտը, որտեղ տեսնում եք դրական թիվ, դա նշանակում է, որ մենք այդ հատվածում միջոցներ ենք ներգրավել, և դա դրական ուղղությամբ է կամ ավելացրել է դեֆիցիտը։ Մասնավորապես, որպեսզի այս պատկերը հասկանալի լինի, եթե մենք խոսում ենք արտադրութային պարտատոմսերի մասին, որոնք հունվարին գիտեք թողարկված եվրոբոնդերն են եղել, ապա իրենք 378.7 միլիարդ դրամի չափով ավելացրել են դեֆիցիտը, և քանի որ իրենցից առաջացած միջոցների մի մասը կայունացման դեպոզիտային հաշվի համարում են ստեղծել 195 միլիարդ դրամի չափով մոտավորապես, ձախ կողմում ինքը նվազեցրել է դեֆիցիտը, այսինքն այս բոլոր թվերը եթե գումարենք իրար բացարձակ արժեքով, որտեղ դրական է և որտեղ բացասական է, հանրագումարով կստանանք 75, որը օգտագործվել է ծախսերի ֆինանսավորման համար, այսինքն մնացած աղբյուրները մեկը մեկին փակել են, եթե դրական է նշանակում է ներհոսք է տեղի ունեցել, եթե բացասական է, օրինակ արտաքին վարկերի մարում արտահոսք է տեղի ունեցել, և դրանց զուտ մեծությունը մեր պետական բյուջեի ծախսերի ֆինանսավորման համար է ծառայել։ Պետական պարտքի կառուցվածքն է ներկայացված, որը կիսամյակի արդյունքներով 4.393 միլիարդ դրամ է կազմել, այդ թվում կառավարության պարտքը 4.162 միլիարդ և կենտրոնական բանկի պարտքը 232 միլիարդ, մեր պարտքի կառուցվածքը այս ժամանակահատվածում քիչ չափով փոխվել է դեպի ներքին պարտք, բայց նորից վերջին տարիներին մեր արտաքին պարտքը ընդհանուր պարտքի կառուցվածքում շարունակում է մնալ մինչև 80%, 77-78% այդ սահմաններում, և ներքին պարտքը 23-24% սահմաններում մոտավորապես։ Եվ կենտրոնական բանկի 232 միլիարդ դրամ պարտքից և 55 միլիարդ դրամը կառավարության երաշխիքներով ապահովված վարկերն են։ Այստեղ մեր պետական պարտքի վերաբերյալ առավել մանրամասն թվեր են ներկայացված, նրանց համար, ովքեր դրա կառուցվածքին վերաբերող հատուկ հարցեր կարող են ունենալ, մասնավորապես ռեզիդենտներից, ոչ ռեզիդենտներից ստացված ֆինանսավորումը արտաքին պարտքի գծով և ներքին պարտքի գծով այդ թվում, և դրամային և դոլարային արտահայտությամբ, այլապես թվերը նրանք են, որոնք վերևում ներկայացրեցի։ Այստեղ կան մի քանի հետաքրքիր տեղեկություններ, արտաքին վարկերը կառավարության պարտքի կառուցվածքում 62.1% են կազմել 2020 թվականի վերջին, և 54.1% են կազմել
2021 թվականի ավարտին արտարժութային պարտատոմսերը կառուցվածքում ավելացել են, ինչպես նշեցի, արդեն թողարկված եվրոպարտատոմսերի ուժով, ներքին պարտքը նույնպես փոքրինչ ավելի մեծ տեսակարգ շիր ունի կիսամյակի ավարտին, քան ունեցել է 2020 թվականի ավարտին, հիմնականում արտաքին պարտքում ներգրավման արժույթներով 75.6%-ը արտարժույթով են ներգրաված, ընդհանրապես մեր բոլոր պատկային պարտավորությունների, և մոտավորապես 24-25%-ը դրամով։ Տոկոսադրույքի տեսակներից լողացող տոկոսադրույքով ներգրաված պարտքը 17.5%-ը կիսամյակի ավարտին, ֆիքսված տոկոսադրույքով 82.5%-ը, և դա նույնպես փոքր փոփոխությունների է ենթարկվել 2020 թվականի ավարտի նկատմամբ։ Պարտքի կառուցվածքում երկարաժամկետ պարտավորություններն են գերակշռում, դրանք շատ չեն փոխվել 2020 թվականի ավարտին և 2021 թվականի առաջին կիսամյակի ավարտին, երկու դեպքում էլ մոտավորապես 92% են, այսինքն այս թվերը երկարաժամկետ, միջնաժամկետ և կարճաժամկետ հետաքրքիր են ոչ թե համեմատության տեսանկյունից, որովհետև արժեքներով գրեթե նույն են, ինչ որ նախորդ տարեվերջին, այլ կառուցվածքը տեսնելու տեսանկյունից ավելի շատ։ Եվ որքան ժամկետ է մնացել մինչև մարումը, ժամկետայնությունն է այստեղ նշված, երկարաժամկետ նորից 70%-ը, մոտավորապես 70-72, մի քիչ ավելացել է, որովհետև պարտատոմսերը, եվրոպարտատոմսերը, որ թողարկվել են, նրանց ժամկետայնությունը այդ միջին կշռվածի վրա ազդել է, միջնաժամկետը 24.4%, 2021-ի կիսամյակի ավարտին, և կարճաժամկետ պարտավորություններ ունենք ընդամենը 3.2%։ Այստեղ 2021-23 թվականի ուղենիշներն են ներկայացված, պարտքի ներկայացված է, թե ինչ վերաֆինանսավորման ռիսկ ունենք, տոկոսադրույքների ռիսկ ունենք և փոխարժեքների ռիսկ ունենք, բնականաբար սրանք միջազգային չափանիշներին համապատասխան տրված գնահատականներ են, և այստեղ երևի պետք է ուշադրություն դարձնել մարման ժամկետներին, մենք ուղենիշ որպես ունենք 8-ից 11 տարի մինչև մարում մնացած միջին ժամկետի համար, մեր ռազմավարական, այսպես ասած, կառավարման տեսանկյունից որդեգրած ցուցանիշները 8.8 տարի է կազմում, այսինքն այս համեմատականները ներկայացված են նրա համար, որ տեսնենք, որ մեր փաստացի ցուցանիշները համապատասխանում են այն միջնաժամկետ նպատակադրումներին, որոնք հաստատված են կառավարության ռազմավարական փաստաթղթերով։ Շատ կարևոր է, որ այստեղ պարտքի մասին ես ասացի, որ քիչ կխոսեմ, մի քիչ կխոսեմ ավելի մանրամասն, քան միայն կիսամյակային հաշվետվությունն է պահանջում։ Գիտեք, որ միջնաժամկետ ծախսային ծրագրի հետ կառավարությունը հաստատել է նաև պարտքի կառավարման առաջիկա տարիների ռազմավարությունը, և հաշվի առնելով այն, որ 2020 թվականի զարգացումների արդյունքում մենք հասել էինք նախորդ տարիներին այդպիսի մակարդակ չարձանագրած թվի 63.5%-ի, մեր ֆիսկալ կանոնների համաձայն պետք է առաջիկա տարիների ընթացքում շարունակենք իջեցնել պարտքը և չլինի ավելի բարձր 5 տարի հետո, քան 60%-ն է։ Մենք այդ կանոնին խստորեն հետևում ենք և մշտապես այդ առնչությամբ խորհրդակցում ենք նաև միջազգային ֆինանսական հաստատությունների հետ, ինչու, որովհետև մեր միջազգային վարկունակությունը մեծապես զգայուն է այդ հարցի նկատմամբ, և եթե մենք ցանկացած իրավիճակում բացատրում ենք, թե մենք այդ իրավիճակին համապատասխան ինչ նպատակադրումներ և գործիքակազմ ենք կիրառելու, ապա իրենց համար դառնում ենք ավելի կանխատեսելի և հուսալի գործընկեր։ Սա հիմնական բանաձևն է, որ ունենք այս պահին և ունենալու ենք նաև առաջիկայում,
Ուզում եմ շեշտել, որ վերջին երկու ամսվա ընթացքում երկու հեղինակավոր միջազգային վարկանիշային կազմակերպություններ այդ երկխոսությունը նաև գնահատելով չեն նվազեցրել Հայաստանի Հանրապետության շնորհված վարկանիշը, ինչը նշանակում է, որ չնայած նախորդ տարվա շատ դժվար մարտահրավերներին, մենք շարունակում ենք այդ կազմակերպությունների տեսանկյունից դիտվել որպես հուսալի գործընկեր, և դա լինելու է հիմնական բանաձևը նաև մեր առաջիկա գործակցության համար, այսինքն բոլոր անելիքները, որոնք մենք նախատեսում ենք, իսկ երբ մենք ազգային ժողով կբերենք 2022 թվականի պետական բյուջեի մասնօրենքի նախագիծը, այնտեղ ավելի մանրամասն կպատմենք, թե մենք ինչ եղանակով ենք գնալու առաջ, որը որ հեշտ ճանապարհ չի լինելու, բայց դա հենց այն մոտեցումն է, որ մենք ուզում ենք արձանագրել, մենք գիտենք, որ դժվար ճանապարհով ենք գնալու առաջ, բայց մենք կառավարելու ենք այդ գործընթացները, այսինքն չենք ստեղծելու որևէ ռիսկ, որը կարող է վտանգել մեր և արտաքին աշխարհի հարաբերությունները։ Այստեղ ներկայացված են պարտքի մարման և սպասարկման ժամանակացույցերը, 2025 թվականին ունենք համեմատաբար ավելի մեծ ծավալով նախատեսվող մարման տարի, արդեն հաջորդը 2029 և 31 թվականներն են, և համապատասխան ցուցանիշները գծապատկերում ներկայացված են, եթե հարցեր կլինեն առանձնահատուկ դրանց մասին կխոսեմ, այստեղ ինչու է նվազող վերևի գրաֆիկում սենց նկատելի նվազող, որովհետև սրանք այս պահին ներգրավված, այսինքն ուժի մեջ գտնվող վարկերի, համաձայնագրերի կամ պարտատոմսերի թողարկման պայմաններին համապատասխան մարման ժամանակացույցն է, ինչը նշանակում է, որ հետո, երբ որ մենք գնանք առաջ և նոր պարտքեր ներգրավենք, դա համապատասխանաբար կտեղափոխվի դեպի աջ։ Կառուցվածքը ըստ վարկատուների, այստեղ նորից կառուցվածքում մենք երևի պետք է նշենք, որ շարունակում են մնալ հիմնական գործընկերները որպես հիմնական կրեդիտորներ, միջազգային ֆինանսական հաստատություններից Համաշխարհային բանկի զարգացման միջազգային ընկերակցությունն է 21% կշռով, վերակառուցման և զարգացման միջազգային բանկը, Ասիական զարգացման բանկը, Առժույթի միջազգային հիմնադրամը, Եվրասիական զարգացման բանկը և այդպես շարունակ, երկկողմ հարաբերությունների շրջանակում Ռուսաստանի Դաշնությունը Գերմանիան, Ճապոնիան առավել մեծ ծավալով մեր գործընկեր կրեդիտորներն են։ Եվ այստեղ արտարժութային պետական պարտատոմսերին վերաբերող որոշակի տեղեկություններ կան 2025 թվականին մարվող պարտատոմսերի գծով, 2029 թվականին մարվող պարտատոմսերի և 31 թվականին մարվող պարտատոմսերի վերաբերյալ։ Կնկատեք, որ ամենացածր եկամտաբերությունը կամ ամենաբարենպաստ թողարկումը եղել է մեր այս տարվա թողարկումը, որի մարման ժամկետը 2031-ն է, 3.875% տոկոսադրույքով, դրանց մարման ժամկետները ինչպես միշտ 10 տարվա են, համապատասխանաբար նաև բոլոր մնացած մանրամասները ներկայացված են աղյուսակում։ Ես քանի որ հիմնական ասելիքս ավարտեցի, արդեն հարցերին արձագանքելու եղանակով և դրանց պատասխանելու եղանակով փորձեմ լրացնել, ինչ որ հիմնական խոսքում ասված չի եղել, շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ, մենք նաև ունենք հրավիրյալներ, խոսքը տրամադրենք իրենց, որովհետև կարծում եմ որոշ հարցեր նաև միգուցե հարցերի պատասխաններ տրվեն կամ նոր հարցեր առաջանան ամբողջական։ Ես կարծում եմ լսենք, ես կարծում եմ, այո, որովհետև ես առաջարկում եմ այդպես, այո, ձեր թույլտվությամբ այդ պարագայում ես խոսք կտամ Կենտրոնական բանկի փոխնախագահ պարոն Ներսես Երիցյանին, համեցեք պարոն Երիցյան։ Շնորհակալություն, ես կարճ կլինեմ, որովհետև պարոն Խաչատրյանը մանրամասն ներկայացրեց, ուղղակի մենք ուզում ենք արձանագրել մեր, այսպես ասած, ազդեցության տիրույթում արտաքին Աշվիկ Շրի լավացում ենք կանխատեսում,
այս տարվա համար եւ միջին ժամկետում ուշակի ճշգրտումներ կլինեն, բայց դրանք կան մակարդակի վրա են պահպանվելու։ Ֆինանսական շուկաների տեսակետից դա ուշակի այդ հոսքերի հավասարակշռությունը ենթադրում։ Ինչ վերաբերում մեր հիմնական այդ նպատակադրմանը գնաճին, գնաճը գիտենք, որ սեպտեմբերի դրությամբ 8% է գնալով ավելանում է, այդ անդերձ բազային էֆեկտները վերանալուց հետո այն ներառյալ մեր քաղաքականության արձագանքը, որ 2020 թվականի դեկտեմբերից ի վեր իրականացնում ենք, գնաճը հետ կվերադառնա իր թիրախի շրջանակ 4% թիրախը, որը հրապարակված է։ Մեր արձանագրությունը վերջի հրապարակել ենք, այնտեղ կային որոշակի, այսպես ասած, նյուանսներ մեր քաղաքականության հետ կապված։ Մենք արձանագրում ենք, որ այն արձագանքը, որ արդեն մոտ 7-8 ամիս է մենք գնաճ ուղղությամբ իրականացնում ենք, դա արդեն պիտի բերի իր պատկերացած արդյունքին, և մենք եկող տարի գնաճի նպատակադրման շուրջ, մեր քաղաքականությունը վերադառնա գնաճի նպատակադրման շուրջ։ Իսկ աշճանական այդ ճշգրտումը պայմանավորված է նրանում, որպեսզի մենք կարողանանք հավասարակշռված նաև քաղաքականություն իրականացնել, աճի վերականգնմանը շատ չխոչընդոտելու ուղղությամբ, չնայած մեր խնդիրը իրականում մնում է գնաճը, որպեսզի կարողանանք, որպես սոցիալական, այսպես ասած, չարիք վերադառնա իր բնականոն մակարդակին, որը մեր երկրի համար գնահատված է այս պահին 4%-ի շրջանակներում։ Ֆինանսական շուկաներում ավանդները այս տարվա տարվածքով, չնայած բոլոր դժվարություններին 2021 թվականների, կունենանք որոշակի աճ ավանդների տարեկանքի տարվածքով, վարկերը նույնպես որոշակի այս վատ ակտիվների դուրս գրումը, եթե եւ փոխարժեքի ճշգրտումներից հետո նորից զրոյի կամ դրական աճի միտումներում կլինի, շատ բարձր է հիպոթեքային վարկավորման աճը և շինարարության վարկավորման աճը այս տարի երկնիչ թվերով են, այսինքն հիպոթեքը մոտ 20% աճել է տարվա սկզբից, և այդ միտումները կպահպանվեն տարմա համար։ Տոկուսադրույքները, չնայած մեր վերաֆինանսավորման տոկուսադրույքի բարձրացմանը տարվա ընթացքում, վարկավորման և ավանդների տոկուսադրույքները կարելի ասել էապես չեն տեղաշարժվել, դրանք դեռևս մնում են նույն մակարդակին, ինչ որ 2019-20 թվականներին էին, չնայած որ և շարթաբերության մարժան համակարգի և նաև ռիսկերը վարկերի դուրս գերման հետ կապված ավելացել են, դրանք բոլոր իրար հետ հավասարակշռել են, որպեսզի բանկերը իրականացնեն խելամիտ վարկային և միջնորդական գործնություն, որի արդյունքում մենք տեսնում ենք, որ տոկուսադրույքները մնում են կայուն, չնայած դրանք չէին կարող ինչ-որ ձևով չարձագանքել այն շոկերին և ռիսկերին, որ մենք այս ընթացքում ականատես ենք եղել։ Այսքան երևի, մնացած հարցերի միջոցով շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գերեցյան, շարունակենք, այժմ խոսքը տրամադրեն պետական եկամուտների կոմիտեի նախագահի առաջին տեղակալ պարոն Արտյոմ Սմբացյանին, համեցեք պարոն Սմբացյան։ Շնորհակալ եմ պարոն Պապոյան, հարգելի գործընկերներ, քանի որ պարոն Խաչատրյանը շատ մանրամասն ներկայացրեց, ես էլ կփորձեմ հնարավորինս կարճ ներկայացնեմ, մնացածը արդեն ավելյալ ինչ կհետաքրքրի հարց ու պատասխանի տեսքով կանդրադառնամ։ Այսպես համավարակի և Արցախյան պատերազմի հետևանքով առաջացած տնտեսական ճգնաժամը բնականաբար իր բնացը բացական ազդեցություն և շարունակելի ունենալ նաև առաջին եռամսյակի պետական բյուջեի եկամուտների վրա։ Սակայն երկրորդ եռամսյակից սկսած տնտեսության վերականգնմանը զուգահեռ հարկային եկամուտները ունեցել են աճի արագացման միտում։ Այսպես 2021 թվականի առաջին կիսամյակի արդյունքներով պետ բյուջեի ընդհանուր եկամուտները կազմել են 790.9 միլիարդ դրամ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համար աճելով 13%-ով, իսկ հարկերը և տուրքերը կազմել են 750.2 միլիարդ դրամ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համար աճելով 13%-ով։
Սկզբնական ծրագրով 21 թվականի առաջին կիսամյակի համար սահմանվել էր 665 միլիարդ դրամ հարկերի և ուտուրքերի ստացում։ Կառավարության լիազորությունների շրջանակներում կատարված փոփոխությունների արդյունքում 21 թվականի առաջին կիսամյակի ճշտված ծրագիրը կազմել է 696.7 միլիարդ դրամ, որի դիմաց պետական բյուջե մուտքագրվել է 750.2 միլիարդ դրամ հարկային եկամուտներ, որոնք 7.7%-ով գերազանցել են կիսամյակային ծրագրով սահմանված ցուցանիշը։ 20 թվականի նույն ժամանակահատվածի համար հարկային եկամուտներն աճել են 10.3%-ով կամ 69.9 միլիարդ դրամով, ինչը հիմնականում պայմանավորված է ավելացված արժեքի հարկի, մաքսատուրքի, շահութարկի, սոցիալական վճարի, ինչպես նաև այլ հարկերի գծով մուտքերի աճով։ Մասնավորապես նաև կանդրադառնամ մեծ աճ կազմող հարկատեսակներին, ԱՀ-ի գծով հարկային եկամուտների 32.3%-ը ապահովել է ավելացված արժեքի հարկը։ Այն կազմել է շուրջ 242.3 միլիարդ դրամ, որից ավելի քան 143.4 միլիարդ դրամը ստացվել է ՀՀ ներմուծվող ապրանքների, 98.8 միլիարդ դրամը ՀՀ-ում արտադրվող ապրանքների ու ծառայությունների գծով։ Նշված 143.4 միլիարդ դրամ գումարից շուրջ 58.5 միլիարդ դրամը գանձվել է ԵՏՄ անդամ պետություններից ներմուծվող ապրանքների համար։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համար ԱՀ-ի մուտքերն աճել են 13.6%-ով կամ շուրջ 29 միլիարդ դրամով։ Աճը պայմանավորված է ինչպես ՀՀ ներմուծվող ապրանքներից, այնպես էլ ՀՀ-ում արտադրվող ապրանքների ու ծառայությունների շրջանառությունից ստացված մուտքերի աճով։ Մասնավորապես 13.8% կամ 17.4 միլիարդ դրամ թվային արտահայտությամբ աճ է գրանցվել ներմուծման գծով, այդ թվում 17.4%-87 միլիարդ դրամ միջապով աճ ԵՏՄ անդամ պետություններից ներմուծվող ապրանքների համար և 13.2% կամ 11.5 միլիարդ դրամ աճել են ՀՀ-ում արտադրվող ապրանքների ու ծառայությունների շրջանառությունից ստացված ավելացված արժեքի հարկի գծով մուտքերը։ Կանրադառնամ նաև եկամտային հարկին, եթե այլ հարկերի գծով հանձնաժողովը կհետաքրքրվի, ես կարող եմ նաև այդ ցուցանիշները ներկայացնել։ Եկամտային հարկի մասով հաշվետու ժամանակաշրջանում շուրջ 210.6 միլիարդ դրամ մենք կազմում ենք եկամտային հարկի մուտքերը, ապահովելով պետական բյուջեի հարկային եկամուտների 28.1%-ը։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համար եկամտային հարկի մուտքերն աճել են 1.7%-ով կամ 3.5 միլիարդ դրամով։ Հարկ է նշել, որ 21 թվականի առաջին կիսամյակում պետական բյուջեի հարկային եկամուտների ցուցանիշի վրա նվազեցնող ազդեցություն է ունեցել հիպոթեկային վարկի սպասարկման համար վճարվող գումարների աճը։ Հաշվետու ժամանակահատվածում բնակարան ձեռբերելու կամ հանրահատական բնակելի տուն կառուցելու նպատակով հիպոթեկային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների մասով վարկառուներին և համավարկառուներին վերադարձվել է 9.7 միլիարդ դրամ եկամտային հարկ, որը նախորդ տարվա համար աճել է 66.6%-ով կամ շուրջ 3.9 միլիարդ դրամով։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես նաև կարող եմ ներկայացնել ընթացիկ, կարելի ասել, 9-ամսյա ցուցանիշները, եթե կհետաքրքրի հանձնաժողովին, սիրով կպատասխանեմ։ Հատվավ, ես կարծում հարցեր այդ մասով կլինեն, կպատասխանեք, շնորհակալություն, պարոն Սմբայցյան, ես հիմա ուզում եմ խոսքը փոխանցել հաշվեկնիչ պալատի անդամ պարոն Դավիթ Չիբուխչյանին, ես նախապես իհարկե նշեմ, որ այս պարագայում կիսամյակային կտրվածքով պարոն Չիբուխչյանը մեզ շատ ասելիք դժվար կունենա, հասկանալի պատճառներով, որովհետև օրենքի ընթացակարգերը, երբ որ նայում ենք, ըստ էության նոյեմբերի վերջին նոր կլինի այդ մասով հաշվեկնության արդյունքները, բայց առաջին եռամսյակի մասով, քանի որ այսօր մենք նաև եռամսյակն ենք քննարկելու, եթե առաջին եռամսյակի մասով, կարծում եմ, պարոն Չիբուխչյանը այս մասով անպայման կունենա ասելիք, համեցեք պարոն Չիբուխչյան։ Շնորհակալություն, ինչպես նշեցիք, պարոն Պապոյան, հաշվեկնիչ պալատի մասին օրենքի համաձայն, պետական բյուջեի 6 ամիսների կատարման ընթացիկ եզրակացությունները ազգային ժողով ներկայացվում է մինչև նոյեմբերի 1-ը, և այժմ 18 պետական մարմիններում, որոնք գնահատվել են բարձր ռիսկային ցուցանիշ ունեցող մարմիններ, իրականացվում են հաշվեքննություններ, և մինչև նոյեմբերի 1-ը դրանց ընթացիկ եզրակացությունները կհաստատվի և կուղարկվի
ազգային ժողով, ինչպես են գնահատվել բարձր ռիսկային այդ 18 մարմինները, զուտ ծախսի չափի մեծությամբ 10 միլիարդ դրամից ավել ծախս ունեցող պետական մարմինները, համաձայն հաշվեկնիչ պալատի կողմից հաստատված ուղեցույցի գնահատվել են բարձր ռիսկային ունեցող պետական մարմիններ և ընդգրկվել հաշվեկնության մեջ։ Թույլ տվեք նշեմ, որ այդ 18 պետական մարմիններում համապատասխան մեթոդաբանությամբ հաշվարկվել է շուրջ 648 միլիարդ դրամի հաշվեկնության ենթական նվազագույն ծախսույթ։ 2021 թվականի առաջին երրամսյակի հետ կապված մենք իրականացրել ենք հաշվեկնությունը 18 պետական մարմիններում, որտեղ արձանագրվել են շուրջ 101 անհամապատասխանություններ և դրանց մասով ներկայացվել են 22 առաջարկություններ։ Այդ 101 անհամապատասխանությունները իրենց բնույթով կարող են դրանք նվազել արդեն 6 ամսվա հաշվեկնությունների ընթացքում, որովհետև մեր մոտ իրականացվում է հաշվեկնություն 3, 6, 9 ամիսների կտրվածքով, այսինքն այն ամեն ինչ ներառում է իր մեջ և հետևաբար որոշ անհամապատասխանությունները, որոնք տեղ են գտել 2021 թվականի առաջի երամսյակի ընթացքում, դրանք կարող են արդեն վերացվել նաև մեր առաջարկությունների հիմա վրա 2021 թվականի 6 ամիսների մասով իրականացված հաշվեկնությունների մեջ։ Թերևս այս քանը, եթե հարցեր լինեն, սիրով փորձեմ պատասխանել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մենք արդեն անցնում ենք հարցերի փուլին, ես նաև հիշեցնեմ, որ մենք 2 րոպեից պետք է ստեղության ընդհատենք մեր նիստը և 1 րոպե լրությամբ հարգենք 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով զոհված մեր հայրենակիցների հիշատակը և ստեղության այլ ժամը 11-ին Հայաստանում և Արցախում լրության րոպե հայտարարված։ Առաջին հարցի համար, պարոն Խաչատրյանն էր նախապես ես գրանցվել, կարող ենք ձևակերպել հարցը, պարոն Խաչատրյան, շատ լավ, այդ դեպքում սպասենք և անդրդային ստոք անցնենք, այո։ Պարոն Մինասյանը… Հարցախոսով հետեք հելա։ Մեզ մի քանի հարց ունեմ, առաջինը ավելի կարճ հարց է, այդ հարցին խնդրում եմ պատասխանեք։ Մենք համաձայն ներկայացման ունենք եկամուտների ավելացում, բայցի հակադրումը դրան ունենք ծախսերի կրճատում։ Եվ եթե նայենք ընթացիկ ծախսերի մեջ զգալի մաս է տրանսֆերներն է, որ ուղղակի պետությունը պարտավոր է վճարի, աշխատավարձեր, թոշակներ, նպաստեր և այլն, եթե դա էլ հանենք, ապա այն փոփոխական հատվածից ընթացիկ ծախսերի կատարողականը այդ 83%-ից շատ ավելի կփոքրանա։ Հիմա ինչքան կփոքրանա, չգիտեմ, այդ մաթեմատիկան չանենք հիմա, բայց նաև ընթացիկ ծախսերի կատարողականը շատ ավելի վատ կլինի, քան թե 89%-ը։ Առավել մտահոգի չա նաև կապիտալ ծախսերի ցածր կատարողականը, որը քրոնիկական բնույթ է սկսել գրել, մանավանդ այս վերջի 2-3 տարվա ընթացքում։ Դուք ասացիք, որ առաջի կիսամյակում ավելի ցածր է, քան թե երկրորդ կիսամյակում, հասկանալի է, բայց պլանավորման ժամանակ դուք դա հաշվի եք առնում, և ես ուղղակի կխնդրեի, որ ինչ-որ չափով այդ հարցը, հասկանում եմ, որ ծախսը պետք է անի կրթության նախարարությունը, տարածքայինը և այլն, դուք չեք անում, բայց ձեր մոտեցումը ինչով է պայմանավորված այդ խայտառակ թերակատարումը և ինչ հետևանք դա կարող է ունենա տնտեսության կարճաժամկետ, միջնաժամկետ և նաև երկարաժամկետ աճի վրա։
հերթով գնանք, թե չէ, շատ ունեմ, բայց երեք հատ կտամ ընդամենը, որ չծաբանչանեմ, չարշեն։ Մյուս խնդիրը պարոն Խաչատրյան վերաբերում է արտաքին պարտքին։ Արտաքին պարտքի կառավարման ռազմավարության մեջ եւ նաեւ 2021 թվականի բյուջեում նախատեսված էր, որ պարտքի ֆինանսավորման, պարտքի ձևավորման հիմնական աղբյուր պետք է լինեն արտաքին աղբյուրները։ Եվ բյուջեում էլ 2021 թվականի դա ֆիքսված, եթե չեմ սխալվում, 370 միլիարդից 200-ը պետք է, 202-ը պետք է լիներ ներքին, 170-ը արտաքին աղբյուրներից, բայց արդեն կառավարության դեկտեմբերի 30-ի որոշման մեջ էական փոփոխություն տեղի ունեցավ եւ ներքին պարկի բաժինը կարծեմ 12 միլիարդ ընդամենը մնաց։ Եվ դրա հետևանքով նաեւ ներգրավեց այդ 250 միլիոնի եվրո պարտատոմսերը, որոնք տոկոսադրույքն իհարկե ավելի ցածր էր, քան թե նախորդ տեղաբաշխումները, բայց դա բնական, հասկան, պետք է թանկ վերցնես, պարտքը տաս, հետո ավելի էժանանա, այդ բոլորս հասկանում ենք։ Ես վերջես 2-3 ամիսը չեմ նայել տոկոսադրույքները, բայց նախորդ մի 3 ամսվա տվյալ առաջ, որ նայում եմ, երբ ֆինանսների նախարարությունը տալիս է պետական պարտքի տոկոսադրույքները, ապա պետական պարտքի տոկոսադրույքները անհամեմատ ավելի ցածր են, քան թե 3.5%-ով, որոնք եվրոպարտատոմս են թվարկում։ Կնես հիշում եմ, որ դեռ տարածքային կառավարման նախարարությունը աշխատում, օրինակ ԿԱԵՖ-ը 2% էր ֆիքս առաջարկում, ասիական զարգացման բանկը 1.5+ LIBOR, որը այն ժամանակ 0.25-ի մոտակայքում էր։ Ըստ այդմ ինչով է պայմանավորված, որ դուք անցում կատարեցիք, նաև ձեր կարծեմ 33-րդ սլայդներ, որ պետական պարտքի համար թիրախային վարկերից, որոնք թիրախային էին եւ մեծամասնությունը գնում էր կապիտալ ներդրումների վրա, եւ դա գոնե ժամանակ երբես կառավարության անդամ էինք, այնպես կարմիր գիծ էր, պարտք ներգրավում ենք միայն կապիտալ ծախսերի վրա, միջդեռ 750 միլիոն դոլար ինչի վրա գնաց, մենք տենց էլ չհասկացանք։ Հիմա, քանի որ ընդեղ գնացել է կանոնացման դեպոզիտային հաշի վրա, ես ենթադրում եմ, որ գնացել է մեծամասամբ ուղղակի կուրսը պահելու վրա։ Բայց ձեր մեկնաբանությունն եմ ուզում հասկանամ, թե ինչի մենք ավելի ցածր արտաքին վարկերից, հա, որոնք գնում էին հիմնականում, ոչ թե հիմնականում, բացառապես հիմնական միջոցների կամ կապիտալ ծախսերի վրա հանկարծ գնացինք պարտատոմսերի թողարկմանը, որի ինչի վրա ծախսվեց գոնե տեղեկություն չկա, եւ ես շատ երախտապարտ կլինեի, եթե դուք կարողանայիք այդ տեղեկությունները տրամադրեիք։ Երրորդ հարցը, ներողություն եմ խնդրում, պարոն Խաչատրյան, կարող եմ խնդրել կարգը հակառակն անենք, էլի ձեր հարցադրումներում նրբերանգներ կան, որոնք եթե ես ամեն հարցին չպատասխանեմ, հետո կմոռանամ, հանդակությամբ կպատասխանեմ, բայց հանու հոտը կկորի, էլի։ Խնդիր չկա, պարոն Խաչատրյան, եւ նույնիսկ ես այսպեսի առաջարկ անեմ, եթե հարցադրման մեջ կա հատված, որը օրինակ վերաբերվում է կենտրոնական բանկին, խնդրեմ կենտրոնական բանկին մեր հարգարժան ներկայացուցիչները իրենք այդ մասով եւս արձագանքեն, որպեսզի հարցը ամբողջական, այսպես ասած, պատասխան ստանա։ Շնորհակալություն։ Հիմա ես երկու հարցին պատասխանեմ, հետո երրորդը լսեմ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հարցերի համար։ Երբ որ նրբերանգների մասն էի խոսում, դուք որակումներ եք տալիս հարցի հետ միասին, եւ այդ որակումներին ես չեմ կարող չարձագանքել, խայտառակ թերակատարում չի եղել։ Ես ամենայն մանրամասնությամբ պատմեցի, թե ինչպես են շեղվում պլանային ցուցանիշները փաստաց ցուցանիշներից, բայց նաև պետական կառավարման համակարգում մեծ փորձ ունենալով, առավել ևս տարածքային կառավարման նախարարությունում աշխատած լինելով, դու գիտեք, դա ինչպես է պլանավորվում բյուջեն։ Յուրաքանչյուր կարգադրիչ գալիս է, ասում է, ես կարծում եմ, որ տարվա ընթացքում իմ աշխատանքները ունենալու են հետևյալ երամսյակային համամասնությունը, եւ ասում են, մեր անելիքների 40%-ը մտածում ենք ավարտած կլինենք հունիս ամսվա ավարտին, մնացած 60%-ը կավարտենք տարվա մնացած ժամանակահատվածում, կապիտալ ծախսերի մասն եմ հիմա խոսում։ Որպես կանոն, մեր գերատեսչությունները լավատես են լինում իրենց առաջին կիսամյակի անելիքները նկարագրելուց, եւ
երբ որ տարվա ընթացքում ինչ-ինչ պատճառներով հետ են մնում իրենց այդ ուսանիշից, դա ազդում է, այսինքն եթե իրենք չգային ասեին, որ 100 միլիարդից 45-ը ծախսելու են առաջինում, 55-ը երկրորդում, ասեին 40-ը ծախսելու են առաջինում, 60-ը երկրորդում, չէինք ունենա 63% կատարողական, կունենայինք 85% կամ 88% կատարողական։ Այս տեսանկյունից միանգամայն համաձայնվելով ձեզ հետ, որ մենք պետք է ավելի բարձր բյուջետային կարգապահության գնանք, եւ պետք է պլանավորենք այնքան ինչքան կարողանում ենք կատարել, կամ պետք է կարողանանք կատարել այնքան ինչքան պլանավորած ենք լինում, պետք է ամեն օր աշխատենք այդ ուղությամբ, եւ մենք հիմա այդ ուղությամբ քայլեր անում ենք։ Ես խնդրել եմ վարչապետին, որ մենք յուրաքանչյուր ամիս, նաեւ 2022 թվականի բյուջետային գործընթացի մեջ ակտիվորեն ներգրավելուց հետո կատարման, բայց հատկապես նկատի ունենալով, որ հիմա ժամանակի հիմնական մասը մենք 2022-ի մասն ենք խոսում արդեն, այդ թե չէ 2021-ը պակաս կարևոր չի, բնականաբար մենք 2021-ի վերջին 3 ամիսները այս նույն սկզբունքով ենք քննարկելու, որ տեսնենք ինչի ենք մենք հետ մնում մեր նախատեսած ուսանիշներից, գիտեք, պատճառները բազմաթիվ են, գնումները կազմակերպելու ժամանակ ինչ-որ հարցերում ժամանակին չենք արձագանքում, կամ երբ որ գնումների ընթացակարգերը պահպանված են, երբեմն լինում են, որ հաղթողները իրենց տված խոստումները ժամանակին չեն կատարում, այս բոլորը խնդիրներ են, որոնք վեր են լուծվում շարունակական հիմունքներով, եւ մենք համոզված ենք, որ 2021 թվականը լինելու է ավելի լավը, քան 2020 թվականը, 2020-ը, տեսեք, 2021-ը ավելի լավն է լինելու նաև նախորդ տարիներից, էլ ավել 2022 թվականն է լինելու, բավական բարձր իր կատարողական ցուցանիշների առումով, որովհետև դրա տակ մեխանիզմներ են հղկվում, այսինքն մենք փորձում ենք հասկանալ այն պատճառները, որոնք որ հանգեցնում են կապիտալ ծախսերի գծով նախատեսվածից ավելի ցածր աշխատանքների ծավալի, և դա մեր աշխատանքի հիմնական ուղղությունը լինելու։ Եթե ընթացիկ ծախսերի մասին եք նշում, ապա ես չեմ հասկանում, թե ինչն ենք ինչից անում, որ ավելի վատ պատկեր ենք ստանում, բայց ընդհանուր առմամբ ընթացիկ ծախսերն էլ, եթե մենք հանենք այն տրանսֆերները, որ դուք եք ասում, աշխատավարձերը, որ դուք եք ասում, կգանք կհասնենք ապրանքների ու ծառայությունների գնման մի հատվածի, որը նույն կանոնների պատճառով է, որ նախատեսվածից ավելի հետ են մնում, համապատասխանաբար, եթե ընդհանրական հարց եք տվել, ընդհանրական պատասխանն է, որ կարող ենք հանել, համեմատել, նայել, այդտեղ էլ որևէ այդ սարսափելի մտահոգիչ բաներ չկան, կան նախատեսվածից որոշակի շեղումներ, որոնք որպես կանոն, հիմնականն եմ հիմա ասելու, երկրորդ կիսամյակի ընթացքում հետ են բերվում։ Այսինքն, եթե մենք տարին պայմանականորեն բաժանած չլինեինք առաջին, երկրորդ, երրորդ և չորրորդ երամսյակների, ապա մենք մի անգամ պետք է հավաքվենք տարվա արդյունքներով խոսենք, և ես դրա համար իմ խոսքում նշեցի, որ մենք այս ցուցանիշները արձանագրելով համոզված ենք, որ տարեկան ցուցանիշները, երբ որ կբերենք, կտեսնենք դրանց նկատմամբ էապես ավելի բարձր փաստացի կատարողականներ։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, արտաքին պարտքի հետ կապված խոսեցիք և տոկոսադրույքների մասին, և ինչու ենք թիրախային վարկերից կամ կապիտալ ծախսային ուղղություններից ընդհանուր պարտատոմսերի թողարկման անցել, և չարտահայտված, բայց մտահոգություն էիք ձևակերպում, որ հնարավոր է, որ մենք պարտատոմս վերցրեցինք, որ ավելի հեշտ ծախսենք, տանենք ընթացիկ ծախսեր, անենք, օրինակ։ Ասեմ ոչ, միանգամից, որովհետև կան բյուջետային կանոններ, նրանք երկուսն են, առաջին, որ պարտքը որոշակի շեմից չպետք է անցնի, և դա ռազմավարությամբ հայտարարված է, և եթե 60%-ից բարձրացել է, ապա 5 տարվա ընթացքում պետք է վերադարձվի 60% չգերազանցող սահմանը, երկրորդ, որ երբեք ընթացիկ ծախսեր չպետք է լինեն ավելին, քան հարկային եկամուտների մեծությունը, և ընթացիկ ծախսերն էլ երկու մասուն են, տոկոսավճարներն էլ, այն մնացած մասն էլ, ինչը նշանակում է, որ ընթացիկ ծախսերը չեն կարող որևէ դեպքում գերազանցել հարկային եկամուտները, կամ պետության սեփական հարկային և ոչ հարկային եկամուտները, ինչը իր հերթին նշանակում է, որ բոլոր պարտք վերցվող միջոցները, կարևոր չի ներքին աղբյուրներից, արտաքին աղբյուրներից,
բացառապես օգտագործում են կապիտալ նշանակության ծրագրերի համար։ Հետևաբար ձեր մտավախությունը, եթե այդպիսի մտավախություն կա, տեղին չի։ Մենք երբեք պարտ չենք վերցնում ընթացիկ ծախս կատարելու համար, և անկախ նրանից պարտ կվերցված է կոնկրետ ջրամբար կամ ճանապարհ կառուցելու աշխատանքների ֆինանսավորման համար, թե վերցված է ընդհանուր առմամբ պարտատոմսեի ձևով և պետական բյուջեում հավաքված է այդ տարվա կամ հաջորդ տարիների կապիտալ նշանակության ծախսերն անելու համար, ինքը միայն այդ նպատակով է օգտագործվելու։ Հետ գալով ձեր կոնկրետ հարցին, պարտատոմսեր թողարկվել են ավելի շատ, քան նախատեսված էր 2021 թվականի ծախսային կարիքները ֆինանսավորելու համար։ Դա է պատճառը, որ քանի որ մենք չենք կարող գնալ ամեն անգամ փոքր-փոքր խմբականակներով թողարկում անել, ոչ մեկ այդպիսի բան չի անում։ Մենք թողարկել ենք և ծախսային կարիքները գերազանցող մասը պահել ենք կայունացման հաշվի վրա, դա դեպոզիտային հաշվակենտրոնական բանկում, դրա օգտագործումը նախատեսված է 2022 և 2023 թվականի ծախսերի համապատասխան մասը ֆինանսավորելու համար, և դրանք նորից լինելու են բացառապես կապիտալ նշանակության ծախսեր։ Այս պատասխանները ինձ թվում է հիմնականում ձեր հարցերի բովանդակային մասին էին վերաբերում, բայց եթե կան բաներ, որ չասեցի, տոկոսադրույքների հետ կապված այդպես չի, որ եթե մենք գնանք ասենք հիմա ճանապարհ ենք ուզում կառուցենք, այդ ճանապարհը կլինի էապես ավելի ցածր արժեքով, քան պարտատոմսերի տոկոսադրույքներն են։ Հիմա դուք դրանք մի համեմատեք 10 տարի առաջ տրվող արտոնյալ վարկերի տոկոսադրույքներին։ Եվ երբ որ մենք խոսում ենք նույն KfW բանկի վարկավորման մասին, որ դուք օրինակ բերեցիք, չէ՞, յուրաքանչյուր առանձնահատուկ դեպքում դրանք ունենում են արտոնյալ բաղադրիչներ, որոնք տրվում են լրացուցիչ բանակցությունների արդյունքում։ Այսինքն, եթե KfW բանկը կամ Եվրոպական միությունը կամ որևէ այլ երրորդ կողմ արտոնյալ պայմաններով վարկ է տալիս, արտոնյալ է կոչվում հենց նրա պատճառով, որ գործընկեր կողմը, բացի վարկային բաղադրիչը, որ շուկայական պիտի հաշվարկվեր և պիտի լիներ նման, ինչպես պարտատոմսերի տոկոսադրույքները, ունենում է դրամաշնորային ուղեկցող բաղադրիչ, որը զեղչում է տոկոսը։ Համապատասխանաբար մենք այդ քննարկումներն ենք վարում և որտեղ որ դա հնարավոր է, այդպես էլ անում ենք։ Այսինքն այնպես չի, որ մենք որևէ տեղ հրաժարվել ենք մի գործիքից բացարձակապես և նախապատվություն տվել ենք գործիքակազմում, պետք է ունենանք նաև պարտատոմսեր, և դա մեր ֆինանսական շուկայի իրական արժեքները նախանշող գործիքն է։ Մենք կարծում ենք, որ դա ճիշտ ուղղություն է, մանրամասները ներկայացված են պարտքի կառավարման ռազմավարության մեջ, ինչու ենք մենք այդպես անում, մենք կարող ենք հետագայում այդ հարցը առավել մանրամասնորեն քննարկել, որևէ խնդիր բացարձակապես չկա։ Արձագանքս առաջի հարցին երևի ճիշտ է պետք հաթաթ հարցերը տայի, որ համուհոտը մնար։ Պարոն Խաչատրյան, ես այդ լիովին իհարկե համաձայն կլինեի, որ մարդիկ ավելի լավատես են, պլանավորում են առաջի եռամսյակում, առաջի կիսամյակում անեն, չի ստացվում, հետո նոյեմբերի վերջ, դեկտեմբերի սկսում են սուտկեն 25 ժամ աշխատել, որ այդ փողերը կարողանան իրացնեն, բայց այդ հայտարակ, որ ես ասել էի, նաև նախորդ տարիների մասին էի խոսում, որովհետև ես ձեր լիովին համաձայնել կլինեի, եթե նախորդ գոնե 2-3 տարվա ընթացքում մենք չունենային կապիտալ ծախսերի թերակատարման բավականին ցածր մակարդակ, որտեղ 2019 թվականին, եթե չեմ սխալվում, կապիտալ ծախսերի կատարման մակարդակը 20%-ի կարգի էր։ Լավ, 20% թոչի լիներ, բայց… Չէ, այդպես չի, պարոն Խաչատրյան, ես թվական տվյալներ կներկայացնեմ ամենայն հիմնավորումներով։ Բայց ամեն դեպքում եկեք ընդունենք, որ ունենք կապիտալ ծախսերի թերակատարում անկախ տանից, թե մենք ինչքան ենք կվարտալից կվարտալ կամ կիսամյակից կիսամյակ տեղափոխում։ Պարտատոմսերի հետ կապված ամենընդմիշտ շնորհակալություն, որ նշեցիք, որ վարկերը շատ ավելի էժան էին, քան թե ես վերջերս թողարկած պարտատոմսերը։ Այսօր վադրությամբ գոյություն ունեցող վարկերն այդքան են, ինչ կլինի վաղը, չգիտենք, բայց միջին կշռված արժեքը մեր վարկային պորտֆելի, դե այդ դեպքում խնդրեմ մեր թիվը ասեք, որ կարողանանք օբյեկտիվորեն գնահատել։ Եվ նաև մի բան էլ, որ ես հույս հայտնեմ, որ 21-ի հունվարի 25-ին է, չէ՞, թե չեմ սխալվում, տեղաբաշխումը տեղի ունեցավ, այսինքն մենք 21-ին պարտք ենք վերցնում, տեղաբան կենտրոնական բանկում ենք դնում, որ 23-ին ծախս կատարենք։ Ես անկեղծորեն հույս ունեմ, որ այդ 2 տարվա համար վճարելիք տոկոսներն ավելի քիչ են, քան թե թողարկման արժեքը։ Ռեպլիկի, հա, եթե երրորդ հարցին եք անցնելու, արձագանքի հարցը երևի պարոն Երիցյանին կտամ, ձեզ չէ։ Պարոն Խաչատրյան, ես
առաջարկում եմ այդ հարցով մենք առանձին քննարկում ունենանք, ամենայն մանրամասներով կներկայացնեմ այդ գործիքի հետ կապված բոլոր առավելությունները եւ նաեւ ռիսկերը, որոնք առաջանում են, երբ որ գնում եք բաց շուկայական գործիքների, բնականաբար, որ արտոնյալ վարկերը միշտ էլ տարբեր կլինեն, քան շուկայական վարկերը, բայց սա համեմատելով նախորդ տարիներին թողարկված բոլոր համանման գործիքներին, հենց ցույց է տալիս, որ 2021 թվականին մեր պարտքի արժեքը մոտավորապես 2 անգամ ավելի ցածր է, ես ցույց էի տվել, չէ՞, այնտեղ սլայդերից մեկում դրա հետ կապված պատկերը, ամենավերջին, եթե չեմ սխալվում։ Տեսեք, 7-19% թողարկում 2015 թիվ, 3 կամ ավելի բարձր, մի րոպե մի հատ մեծացնեմ, կտեսնեք։ Այո, 7.5% թողարկում 2015 թիվ, 3.87% թողարկում 2021 թիվ։ Պարոն Խաչատրյան, դա հասկանում եմ։ Ցույց է տալիս տնտեսության վիճակի փոփոխությունը, թե չէ։ Ես դա հասկանում եմ, եթե ես 18 տարեկանում գնամ բանկից վարկ վերցնեմ, բանկին շատ ավելի վատ պայմաններով այդ վարկը կտա, քան թե երբ ես գնում եմ 50 տարեկանում, որտեղ ես 30 տարվա վարկային պատմություն եմ կուտակել։ Դա տրիվիալ ճշմարտություն է։ Ես ուրիշ բան եմ ասում, եթե առանձին խոսենք, բայց եթե մենք ունենք այսօրվա գործող պարտքի պորտֆելի, լավ, միջին կշռված միջին տոկոսադրույքը եւ համատենք այդ 3.75-ի, հա, 3.87-ի, կտեսնենք, որ մենք ունենք պարտքի ավելի թանկացում։ Մի համատեք համարժեք գործիքների միջև տարբերությունը, ընդհանուր պորտֆելի մասին խոսք։ Չէ, պարոն Խաչատրյան, 2015 թվականին էլ, երբ որ գնում էինք պարտատոմսեր թողարկելու, պորտֆելի միջին կշռված տոկոսադրույքը շատ ավելի ցածր է, քան 7.5%-ը։ Եվ այնուամենայնիվ մենք թողարկում էինք, հասկանալով, որ դա շուկայական գործիք է, եւ պիտի ցույց տա մեր տնտեսության բարկունակության աստիճանը։ Ախր ինչի՞ չէ, եթե 10-ից վատը չի նշանակում հիմա։ Հասկանում եմ, չեմ ասում 2019-ին վատ, 15-ին վատ է եղել։ Ասում եմ 2015-ի վիճակը նույնպես ունեցել է արտոնյալ վարկերով պորտֆել և շուկայական գործիք, որը ունեցել է 7.5% արժեք։ Հետևաբար 2021-ին էլ պետք է նույն կերպ համեմատեք։ Պետք է 2021 թվականի շուկայական գործիքը համեմատեք իր նման գործիքի հետ, և 2021 թվականի թողարկումը իր պայմաններով մոտավորապես 2 անգամ ավելի լավն է եղել, քան 2015-ինը, դա է ասածս։ Չի կարելի 2021 թվականի պարտատոմսի տոկոսադրույքը համեմատել պորտֆելում եղած 20 տարի առաջ թողարկված արտոնյալ վարկի տոկոսադրույքի հետ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Եվ հարց պարոն Երիցյանին, դա երրորդ։ Ես հիմա պարոն Երիցյանի արձագանքի նաև ձեր մասով, պարտատոմսերի մասով, ուղղակի շատ կարճ, այսպես ասած, մեկնաբանություն, կոնկրետ 3.85%-ի մասին, երբ որ մենք ասում ենք, այս պայդրությամբ մեր միջին պարտքը կարծեմ 4.47 է, այսինքն ավելի բարձր է, քան 3.87-ը։ Սա ցույց է տալիս, որ իրականում նախկինում վերսված շատ վարկեր շատ ավելի բարձր տոկոսադրույքով են, քան կոնկրետ այդ 3.87-ը։ Շնորհակալություն, պարոն Երիցյան, պարտատոմսերի մասով։ Շնորհակալություն։ Նախ մանրամասը տարբեր առիթներով նկարագրվել է, թե ինչի է եվրոպարտատոմսերի շուկամուտքը, կարևոր պարոն Խաչատրյանը անդրադարձավ։ Երկրորդը, Հայաստանը փոքր ցածր եկամտի երկրից տեղափոխվում է արդեն միջին եկամտի, տեղափոխվել է և արտոնյալ պատկերացած մեր վարկերը գնալով դրանք նվազում են, կարող է ավելի ցածր փաստացի տոկոսադրույքը նոմինալ արտադրությամբ ցածր լինի եվրոպարտատոմսերից, բայց դրանց հասանելիությունը կրճատվում անընդհատ։ Այստեղ խոսքը գնում է 750 միլիոն հնարավորություն ունենալ, որ անընդհատ վերաֆինանսավորվելա, երբ որ ձեր թվարկած միջազգային կազմակերպությունը ևս մեկ անգամ կարող է ֆինանսավորել, նրանից հետո մենք ունենք էքզիտ անելու, դուրս գալու այդ ծրագրերից խնդիր։ Մենք մշտապես չենք կարող մնալ արտոնյալ վարկերի պայմաններ, և դրան պետք է պատրաստվել, և դա արվում է նաև հենց այդ դոնոր կազմակերպությունների կամ միջազգային կառույցների հորդորով, որ մենք պետք է կարողանանք շուկայական տնտեսությանը ադապտացվել և ժամանակ ծախսել դրա վրա, որ հետագայում, երբ որ մենք արդեն լողանք այդ միջազգային կապիտալի շուկաներում և ներքին շուկայում, մեր համար տոկոսադրույքները լինեն տրամաբանական և ոչ թե զարմանքներ ունենանք, և այդ պարտքի տրայեկտորիան է կառուցում կառավարությունը, կարծում կարևոր է ու տրամաբանական, և 3 միլիարդ պահանջարկ եղել մեր պարտատոմսերին պատերազմից հետո, կովիդից հետո, այդ դա շատ լուրջ
արձագանքա եւ ամենացածր տոկուսադրույքով կարողացել ենք ճիշտ կառավարությունը ընտրել, ճիշտ ժամանակին թողարկում արել, որը այո քեշ ֆլոներով կներկայացնենք այդ 23 թվականի 25 թվականի մարմանը զուգընթաց, ինքը շատ կարևոր ուրեմն պարտքի տևականություն ապավելու խնդիրա լուծել։ Պարտքի տևականությունը կարևոր խնդիրա, վերաֆինանսավորելու ունակությունը երկրի էական խնդիրա։ Երրորդին կհավելացմա թափանցիկությունը, որտեղ մենք միջազգային կառույցների հետ որ ծրագրեր բանակցում ենք, դրանց մոնիտորինգը մենակ արվում է սենյակներում։ Սա ռեյտինգային ընկերությունները հրապարակ են բերում, թե մենք ինչ բարեփոխումներ ենք անում, ինչ ընթացքա, եւ դուք կարող եք դրան հաշվետվությունները ծանոթանալ եւ կառավարությանը ավելի հաշվետու պահել այդ տեսակետից։ Այսինքն նաեւ ներդրողներն են ճիշտ արձեկ տալիս, որը հնարավոր չի այլ ձևով տնտեսական զարգացումը ներկայացնել։ Այն ինչ որ ռեյտինգային ընկերությունները տալիս են, այդ թվում դրական իմաստով, դրանք անաչառ երրորդ կողմի գնահատականներ են, ու դա շատ կարևոր է մասնավոր բիզնեսի համար։ Հաջորդ խնդիր է, սպարտքի շուկան առնվազն 1 միլիարդից 2 միլիարդ պետք է լինի հակառակ պաշարը, հակառակ դեպքում իմաստ չունի մտնել այդ շուկա, իսկ դուք մտնում եք, ասենք ուզում եք մտնել ծով ու չթրջվել, դա հնարավոր չի, կամ ոտքերը թրջել, իմաստ չունի ստեղից գնալ մի 1000 կիլոմետր կտրել ծով ապ, որ ոտքերը թրջես հետ գաս, դրա համար այդ շուկա մտնելուց նաև ծավալները պետք է ունենալ եւ կառավարությունը իր համար որոշակի թիրախա դրել ծավալների։ Իսկ ինչի է ծավալը պետք է որ լինի ուղենիշ մասնավոր հատվածի համար, որ մտնեն միջազգային շուկաներ, եւ մենք տեսնում ենք մեր մասնավոր հատվածը սկսում է ռեյտինգներ ստանալ, ունենք նաեւ ընկերություններ, որ սուվերեն ռեյտինգից բարձր արդեն ռեյտինգ ունեն, որոնք պատրաստվում են մտնել միջազգային շուկաներ։ Առանց այս սրա եւ այդ գործողությունների միայն ռեյտինգը բավարար չի, այսինքն պետքա գնաս թողարկես ինվեստորները ցույց տան, թե ինչքան են պատրաստ այս սուվերեն տակ դնել։ Հաջորդը 750 միլիոնի թողարկումը, նաև մի քիչ ավելի շատ, պայմանավորված էր բուֆերով։ Եվ այդ բուֆերը փոխարժեքի կայունացմանը չի ուղված եղել։ Հակառակը դա ծախսա կենտրոնական բանկի համար, որովհետև կառավարությունը թողարկել է, դա դրամով պահում է կենտրոնական բանկի հաշիվներում, և մենք դրա դիմաց տոկոս ենք վճարում։ Այսինքն այդ տոկոսավճարը ըստ էության նաև մեղմում է դրանով, բայց ծախսա կենտրոնական բանկի հաշվիքշրի վրա ըստ էության։ Այսինքն մենք կայունացման խնդիր, մեր ռեզերվները բավարար են եղել, ու դա չի եղել մեր կայունացման գնալու էր, թե չէր լինելու, բայց մեր կայունացումը նաև միայն ռեզերվները վաճառելու հաշվին չի եղել, դա մեր խելամիտ դրամվարկային քաղաքականության արդյունքն է եղել, և փոխարժեքի տատանողականությունը, որը նաև սպասումները գնաճի ուղղությամբ խարսխել է շուկայում։ Մենք դրանք ավելի շատ ենք կարևորում, ուզում ենք միասին այդ հարցերը ավելի շատ քննարկել, քանց թե ուղղակի ասենք ռեզերվի մեծությունը, դա ոչինչ է, և մեր հարևան երկիր ունենք թշնամական միջին արևելքում երկրներ կան, որ հնայի չափ ռեզերվներ ունեին, դա ոչ մի բան չօգնեց, որ քանդվեն այդ երկրները, ու այդ ռեզերվը էական չի։ Քաղաքականություն, եթե կայունությանը միտված չի, քաղաքականությունը մի օրում չի ձևավորվում, դա տարիների ընթացքում ձևավորված ուրեմն միջավայրը նա կայունության, որը հենց շոկերի ժամանակ թույլ է տալի կառավարել, ոչ թե ռեզերվները կամ ինչ-որ գումարներ, էլի օրինակ բերեցի կլասիկ օրինակներ են, որ հնայի չափ ռեզերվներով երկիրը չկարողանում որից է ձևով կայունացնի։ Սրանք են հարցերն էին, որ ես կուզեի շեշտադրել, որովհետև այդ պարտքը միայն չի կարելի վերցնել մեկ այլ պարտքի հետ մեխանիկորեն համատել, դա 30 տարվա կտրվածքով այսօր կառավարությունը միջազգային կապիտալի շուկաներում շատ լուրջ գործողություններ է անում, որպեսզի կարողանա Հայաստանի սուվերեն վարկանիշը և դրանից բխող բենչմարկ են ասում ֆինանսական աշխարհում, ուղենշային տոկուսադրույք կարող ունենալ, որը մշտապես սահմանային է, այսինքն սահմանային է մեր ռեյտինգից, մեր տնտեսական ֆունդամենտալներից բխող և ոչ թե պատահական երևույթների։ Առաջի թողարկման ժամանակ, ընդամենը թողարկման պահին մի ժամ առաջ մենք նստած էինք տենդերներ գնում, ուղաթիռը խոցեցին սահմանի վրա, դա էապես երկու անգամ կրճատեց պահանջարկը մեր պարտատոմսերի նկատմամբ։ Այս անգամ պատերազմից հետո մենք 3 միլիարդ պահանջարկ ենք ունեցել միջազգային շուկանում, սա է այդ հիմնական մեխը, որ կառավարությունը պետք չի միայն կենտրոնանալ տարբեր տեսակի դոնորական և այլը, մենք պետք է արդեն մեծանանք, չէ՞,
կարողանանք նորմալ տնտեսություն կառուցել, եւ վաղ մյուս օրը մեր ենթակառուցվածքների պահանջարկը միլիարդներով է չափվում, այն որ սկսենք կապիտալ ծախսերը եւ կապիտալ ներդրումները շատ ավելի արդյունավետ իրականացնել, այդ միջոցները շատ ավելի մեծ հասանելիություն ունեն, եւ ես համոզված եմ, որ միջազգային կառույցները այդ պահին իրանք են ստիպելու, որ միջազգային շուկաների շուկայական տոկոսադրույքներին մենք առնչվենք, դա այդ արտոնյալ պայմաններով տոկոսադրույքները մշտապես հասանելի չեն եւ դրան պետք է պատրաստվել։ Ուղղացնեմ ձեր երրորդ հարցին։ Ահա, ես կարևոր բան ասում եմ Էթյանը, բայց ելույթի ժամանակ անդրադառնամ։ Վարկերի հետ կապված երևի երկու պարոնակ իրանք որոշել ոնցան, այդ վարկերը, որ ավելացել են, խնդրեմ նշեք դրանց մեջ վերակառուցված կամ վերաֆինանսավորած վարկերը մտնում են թե չէ։ Եվ երկրորդը, այո, մեր վարկերը, թե չէ վարկային կարծեմ կոմերցիոն բանկերում վարկերի մասին խոսվես, չէ՞։ Վարկային պորտֆելի աճը կոմերցիոն բանկերում, հա։ Եվ այո, վերջի ժամկետում երկամեծացել են եւ մեծացել են նաեւ վարկերի ժամկետայնությունը, որոնց գալի մասը պայմանավորված է եղել իհարկե հիփոթեքային վարկերի ծավալով։ Ես մեր սեմինարի ժամանակ էլ ասեցի, մանրամասը նայել էի, որ 14 թվականի եկամտային հարկի օրենքում տեղի ունեցած փոփոխությունից հետո իր lag effect-ով 15 թվականից հետո ինչ մեծ արժանագրեց հիպոթեքային վարկավորման շուկան։ Հիմա եթե դրա կողքը դնենք նաև կառուցա անշարժ գույքի շուկան, ապա տրադիցիոն կերպով ամենաշատ գործարքները տեղի են ունենում կենտրոն համայնքում, հետո Արաբկիր համայնքում, եւ հետո արդեն նաեւ տարեստարի փոխվում է Դավթաշեն համայնք, մի քանի շենք որ կառուցվեց, նոր Շենգավիթ եւ այլն, բայց ամեն դեպքում վերևի վերջի 10 տարվա ընթացքում, ես 10 տարվա տվյալները ունեմ, առաջատարը կենտրոն եւ Արաբկիր համայնքներն են։ Հիմա 23 թվականից հետո, երբ էքզիտ լինի, ասկան լավս չֆինանսավորեն կամ չփոխատուցվեն կենտրոն եւ Արաբկիր համայնքում տոկոսադրույքները հիփոթեքային վարկի, ձեր կարծիքով ինչքանով դա կազմի վարկային պորտֆելի վրա։ Շնորհակալություն։ Նախակալցուն, առաջինը վարկային վարկավորման աճը վերաֆինանսավորումը ներառումա թե չէ, եթե այդպիսի կան, մենք ունենք դուրսգրման կանոններ, այսինքն բանկերը հենց այնպես չեն կարող վերակառուցել վարկերը կամ վերաֆինանսավորել, դա հենց վարկային աճի, եթե ինքը առողջ պորտֆելա եւ վերաֆինանսավորվելա, պաշարն ենք վերցնում, այս պաշարը եթե ավելի բարձր է այսօրվա պաշարը նախորդ պաշարից, ուրեմն աճ կա վարկավորման, պաշարների տարբերությունը աճն է բացատրում։ Իսկ վերաֆինանսավորումը, եթե վարկերի դուրսգրման կանոններին համապատասխանելը, դա նշանակում է աշխատող առողջ վարկեր են ըստ էության։ Բացի դրանից, այդ ընկերությունը պետք է մարեն, այսինքն կնվազեր, այլ ընկերության պետք է տար։ Եթե նույն ընկերությունը մարի նորից վարկ վերցնի, կհամանենք նոր վարկ, չէ՞։ Հիմա տոկոսադրույքը էական չի, մայր գումարի դիմաց, որ ինքը վերցնում է, դա շատ փոքր ֆրակցիա է։ Այդ իմաստով մենք չենք մտնում այդ կառուցվածքի մեջ, մենք դա նայում ենք պրուդենցիալ տեսակետից, այսինքն այդ վարկերը, որ վերաֆինանսավորվել են, իրանք աշխատող են, թե աշխատող չեն, եթե աշխատող չեն, հաշվեկշրում չպետք լինի, եթե աշխատող են, ուրեմն հաշվեկշրում են, մեզ համար աճը, եւ դա տնտեսագիտության եւ ֆինանսական աշխարհում ընդունված վիճակագրական մեթոդ է, դա երկու ժամանակահատվածի պաշարի տարբերությունը, դա վարկավորման աճն է, սա ընդհանուր մոտեցումը, եւ մենք այդպես էլ ներկայացնում ենք թվերը, այդպես էլ վիճակագրություն ներկայացեցի ես։ Իսկ ինչ վերաբերում է այդ հարկերի արտոնությունների վերացմանը, այս պահին մանրամասն ազդեցություն է ներկայացնելու համար վերլուծություններ են պետք, որոշման արդյունքում մենք սկսել ենք նման վերլուծություններ անել, եւ մանրամասն հանդես կգանք։ Այդուհանդերձ այդ եկամտահարկով հիպոթեքի վարկավորման բումը, այսպես ասած, չենք կարծում, որ ամբողջությամբ պայմանավորված է հարկային արտոնությամբ, ինք կարող էր ժամանակի մեջ այդ արտոնությունը բերել նրան, բայց նաև ֆիսկալ գինը կդառնար անհամաչափ,
Այսինքն մեր որոշման գինը երկարաժամկետում կարա շատ թանկ լիներ օրինակի համար, բայց այդ վերլուծությունները էլի նորից նախորդ հարցի հետ կապված էլ բանկ, էլի ոչ թե պիտի դիտարկենք վերջի, չգիտեմ, մի քանի տարվա համար դա ինչ ազդեցություն ունենար, այլ նաև սցենարային ապագայի համար պետք է հասկանանք տարբեր աճի սցենարների դեպքում ֆիսկալ բեռը, դրա ազդեցությունները կարելի լինել գնահատել, նման վերլուծում սկսել ենք ինչ-որ ձևով իրականացնել, բայց ինքը քան որ աշճանական է, ֆինանսական համակարգ տեսակետից այս պահին այդ ազդեցությունները կառավարելի են, եթե ոչ ցածր մեր ընդհանուր գնահատմամբ։ Իսկ հիպոթեկային շուկայի պահանջարկը նաև եւ շինարարության ցուցանիշները, շինարարության վարկավորման եւ երկրորդային շուկայի թվերը կան, այդպես չի, որ ամբողջությամբ պայմանավորված այդ հարկային արտոնությամբ։ Եվ կա նաև վերաֆինանսավորման տարբեր գործիքներ, բնակարան երիտասարդներին, հիպոթեկային վերաֆինանսավորման այդ գործիքները կան, և կարծում ենք երկարաժամկետում արժե թղթավորման և անշարժ գույքի շուկայում գների ավելացման, ճշգրտման հետևանքով այդ պահանջարկը հիպոթեկի նկատմամբ կմնա դեռևս բարձր, որովհետև մեր պես երկրն է, շատ լավ համաշխարհային բանկ կողմից կարող եմ կիսվել փաստաթուղթ կա, համեմատում աշխարհի տարբեր բաներ, հետևյալն է, ասենք հնայի մեջ մինչև 20-40% հիպոթեկա տեղ ունի աճելու սովորաբար, և բնակության, այնպես ասած ընտանիքների հաշվարկով, մինչև 60%-ը տեղ կա, որ հիպոթեկ ունենա իր բնակարանային պայմանները բարելավելու։ Մենք դրանից անգամներով հետ ենք, անգամներով, ամենացածր ցուցանիշների վրա ենք այս պահին, դրա համար աճի պոտենցիալը այդտեղ շատ բարձր է, ինչքան ծախսերը կնվազեցվի տոկուսադրույքների կապված այդ հարկային արտոնություններով, դա արդեն քաղաքականության հարց է, բայց որ պահանջարկը կա և եկամուտների աճին համապատասխան հիպոթեկի նկատմամբ պահանջարկը ավելանալու է, և կենտրոնից տեղափոխվելու է ոչ կենտրոն, դա էլ է բնական պրոցես լինելու, որովհետև գները անհամաչափ են լինելու և ստիպելու է, որ շինարարությունը տեղափոխվի կենտրոնից դուրս, դա կարելի է քաղաքականությամբ արագացնել, դանդաղացնել, բայց բնական ձևով տենդենսը դա է լինելու, և մեր վերլուծությունն էլ այս հիպոթեզների շրջանակներում ենք անելու, հույս ունենանք արդյունքներ կլինեն ձեզ հետ կիսվելու ապագայում։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, դուք նույնպես ուզում եք պատասխան։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, կարևոր հարց եք տալիս, ես ուզում եմ երկու հատված առանձնացնել ձեր հարցի պատասխանը ձևակերպելուց, մեկը մենք չենք վերացնում արտոնությունը, մենք ասում ենք, որ 2023 թվականից սկսած դեռ 3 տարի, 23-24, հա, Երևանի այլ հատվածներում սկսվող վարկավորման գործարքները կամ բնակարանների ձեռբերման գործարքները իրենց կյանքի ամբողջ տևողության ընթացքում կշարունակեն սուբսիդավորվել կառավարության կողմից։ Հիմա երկու թիվել ասեմ, 20 միլիարդ էս տարեվերջին մոտավորապես եկամտային հարկի վերադարձն լինելու տարեկան կտրվածքով, և 20,000 շահառուներ են լինելու, այսինքն մոտավորապես մեկ շահառուն տարեկան 1 միլիոն դրամի չափով, 1,100,000 դրամի չափով եկամտային հարկի վերադարձ է ստանում։ Պարոն Երիցյանին կխնդրենք հիպոթեկային պորտֆելի ավելացումը 20%-ով նշեց, որ 2020 թվականի ընթացքում տեղի է ունենում հիպոթեկային պորտֆելի ավելացում, այդ վարկավորման ծավալը կվերցնենք, կհաշվենք դրա տոկոսային ծախսերը, որքան են կազմում միջին հաշվով, ու կտեսնենք, որ այդ ծավալի նկատմամբ մեր գործիքի նշանակությունը էական չի, այսինքն այդ շուկան ապրում է իր կյանքով անկախ նրանից, որ կառավարությունը աջակցում է նորակառույց շինարարությունը։ Ավելին ասեմ, մենք չենք ասել, որ մենք 3 տարի հետո դադարեցնելու ենք աջակցության գործիքները, ասել ենք, որ չի բացառվում, որ մենք կիրառենք նաև աջակցության նոր գործիքակազմ, որպեսզի Երևանից դուրս այդ խթանող կառուցապատման, նոր կառուցապատման ծրագրերը իրենց կյանքով շարունակեն ապրել։ Եկեք մանրամասները մենք քննարկենք այդ հարցի համատեքստում, որովհետև նա առանձին վերցված հարց է, բայց ձեր հարցին վերադառնալով մենք կարծում ենք, որ վարկավորման ծավալները այդ փոփոխությունից առաջիկա տարիների ընթացքում էապես չեն ազդվելու,
ինչ անենք մենք, որպեսզի հետագայում քաղաքականությունը լինի ավելի թիրախային, կքննարկենք, կխոսենք, կարողա պետք է լինի ավելի սոցիալական։ Իմիջիայլոց մեկ գործոնի մասն է ուզում չմոռանալ ասել, արդեն իսկ առանց այս փոփոխությունների մեկ սահմանափակում կա, որը նշանակություն կունենա միայն առաջին բնակարանն ավարտավորվում կառավարության կողմ սուբսիդավորվում։ Այսինքն այնպես թե այնպես բոլոր նրանք, ովքեր այդ 1 միլիոն դրամ եկամտային հարկի փոխհատուցման հեռանկարով դիմում են արտոնյալ վարկավորմանը, իրենք սահմանափակ թվով մարդիկ են, եւ մեկ անգամ վարկավորվելուց հետո իրենք շուկայում այլևս այդ գործոնի պատճառով ներկայություն ունենալ չեն կարող։ Մենք, պարոն Երիցյան նշեց, սա բավական հետաքրքիր վերլուծություն է լինելու, որ եւ կենտրոնական բանկը եւ կառավարությունը առաջիկայում կանեն, թե ինչ պետք է անել լրացուցիչ, որ այդ վարկավորումը իր դրական նշանակությունը տնտեսական կյանքի նկատմամբ ունենա, շարունակի ունենալ։ Եվ միայն որ կենտրոնից, փոքր կենտրոնից հանելու որոշում են կայացնել, դա ոչ մեկ, ոչ երկու տարվա կտրվածքով որևէ հայական նշանակություն չունի, որովհետև նոր շինարարություն չկա էլ։ Կարող է 1-2 նոր շինարարություն լինի, դա ընդհանուր կառուցապատման ծրագրերի ծավալի նկատմամբ հայական նշանակություն չունի։ Բայց ձեր կողմից նշված հարցը տեղին է, պետք է մշտապես մեր ուշադրության կենտրոնում լինի եւ պետք է հասկանանք, թե հետագա ինչ քայլեր պետք է արվեն, որ դրանց դրական, ճիշտ եք նշում, որ 2015 թվականից հետո մեծ դրական ազդեցություն է թողել այդ գործիքը։ Այդ գործիքը իր հետագա կյանքի ընթացքում ունենա ուղղորդող, բայց շարունակի ունենալ նաեւ դրական նշանակություն։ Շնորհակալություն, անցնենք հաջորդ հարցերին։ Ինձ մոտ ես նշել եմ Խաչատրյան, Պապոյան, Մինասյան, Մանավազյան այս հերթականությունը, այստ այդ տրամաբանությամբ ես կտամ հարցերը այս փուլում։ Ես մի քանի հարց ունեմ, որոնց մի մասը, այսպես ասած, նախնական ձևակերպված էր հաշվետվության հիման վրա եւ նաեւ ընթացքում մեր հարց պատասխան ընթացքում մի քանի հարցեր են հայտ եկել։ Առաջին հարցը, տեսեք, Բաշմբացյանը նշեց, որ մենք ունենք այս պայդրությամբ 10.3%, ճիշտ եմ հիշում, հարկերի աճ։ Բաշմբացյան, ինչ է կարծում, այստեղ այս տոկոսը ինչպես է գնահատում, հաշվի առնելով նաև, որ որոշակի գնաճ ունենք, եւ ըստ էության դա նույնպես ազդել, պետք է ազդեր եկամուտների ավելացման վրա, եւ այս մասով ստվերի դեմ պայքարի, այսպես ասենք, հա, գործիքակազմը, արդյոք մենք հասել ենք մեր ցանկալի ինչ-որ կետի, թե նոր գործիքներ են պետք, այլևս այն գործիքները ըստ էության միգուցե իրենց արդյունավետությունը որոշակիորեն սպառել են։ Սա մեկ։ Երկրորդը, երևի թե, լավ, երկրորդ հարցս ավելի շատ պարոն Խաչատրյանին է ուղված։ Պարոն Խաչատրյան, դու նշեք, մենք բյուջետային համակարգի մասին օրենք ունենք, որի համաձայն կառավարության պաուստային ֆոնդը հայտնի կանոն է, 5% ծախսերի 5%-ը չպետք է գերազանցի։ Վերջին տարիներին ըստ էության այդ թիվը ավելի ցածր է եղել, եւ բայց ուրիշ բանը տեղի ունեցել, գիտենք, որ այսպես ասած վերաբաշխումներ է անընդհատ տեղի ունենում, եւ արդյունքում ըստ էության որոշակիորեն, այսպես ասած, դժվարություն է առաջանում այդ պաուստային ֆոնդի կուտակային մեծությունը հաշվարկելու։ Այս մասով ինչ ենք անելու, որպեսզի ավելի հստակ լինի, արդյոք տրամաբանական չէ այդ ֆոնդը ավելի մեծ, այսինքն հիմա 1-2-3% սահմաններում ալնում, մոտավորապես հենց 5% սահմաններում սահմանենք, եւ հետո ըստ այդմ շարժվենք առաջ։ Ինչու եմ ասում, որովհետեւ փաստացի մենք փոքր թիվ ենք սահմանում, հետո, բայց այնուամենայնիվ անընդհատ վերաբաշխումներ ենք անում, եւ թիվը միևնույն է մեծանում է։ Եվ երրորդ հարցը այնուամենայնիվ վերաբերվում է մեր տոկոսադրույքներին, միջին տոկոսադրույքներին։ Այստեղ հիմա այս պայդրությամբ 4.47% է մեր միջին տոկոսադրույքը, ես նշեցի, որ դրանք տարբեր գործոններով են պայմանավորված, իմ կարծում 4.47 է, ինձ մոտ այդպես եմ ֆիքսել, որը որոշակիորեն այնուամենայնիվ 21 թվականի օգոստոսի դրությամբ մի փոքր ավելացել է։ Դա ինչով է պայմանավորված, արդյոք ներքին պարտքը, որ ավելի բարձր տոկոսադրույքով է, հենց այդ ներքին պարտքի ավելացման հաշվին է, եւ եթե մեր քաղաքականությունն այնպեսին է, որ ժամանակի ընթացքում նաեւ
արտարուտային ռիսկերը քչացնելու հետևանքով ներքին պարտքի վրա ավելի մեծ շեշտադրում ենք անելու ինչպիսին է կանխատեսումները միջին տոկոսադրույքի, այսինքն ուղղության առումով։ Երևի թե այս փուլում այսքանը, եթե այսպես ասած, քանի որ այն ֆորմատի մեջ ենք, որ կարելի է նորից հարցեր տալ, ես այո, երևի թե այլ հարց, երկրորդ անգամ ևս մեկ հարց կտամ, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Պապոյան, իհարկե գնաճը ինքը հնա դեֆլատորի տեսքով հաստում է մակրոշրջանակի վրա ու դրա հետ պայմանավորված նաև բացարձակ հավաքագրվող հարկերի գումարները մեծանում են, բայց ես կարևորեմ նշել նաև ակնհայտ տնտեսական ակտիվությունը, որը որ կիսամյակային մակարդակով, եթե չեմ սխալվում, տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 5.3%, մեր կանխատեսումներով, եթե տարեկան կանխատեսման մասին խոսանք 2021 թվականի, մենք արձանագրելու ենք 6.5% տնտեսական աճ, և դրանով պայմանավորված իհարկե բխելու է ավելի շատ հարկերի հավաքագրումը։ Ինչ վերաբերվում է, եկեք տարանջատենք հարկերի հավաքագրման պրոցեսը այն, ինչ որ բխում է ՀՆԱ-ի մեծությունից և հարկային վարչարարությունից և դրա գործիքակազմից։ Մեր ռազմավարությամբ պետական եկամուտների կոմիտեի սահմանված է տարեկան 0.4%-ի չափով ՀՆԱ-ի հետ համեմատած բարելավում հարկային վարչարարության հաշվին հավաքված հարկերի։ Կցանկանամ նույնիսկ նշել, որ մյուս տարի 2022 թվականին կառավարությունը կներկայանա ազգային ժողովին արդեն 0.5% հարկային վարչարարությունից բխով, 0.5 ՀՆԱ-ից, բայց ռազմավարությամբ 0.4-ը, և մենք պետք է մեր ամբողջ գործիքակազմը և պոտենցիալը պետական եկամուտների կոմիտեի օգտագործենք և իրացնենք, որպիսի այդ թիրախները ապահովենք։ Ինչ վերաբերվում է կոնկրետ գործիքներին, նաև նախատեսում ենք դեռևս կառավարության մակարդակում շրջանառության փուլում է իհարկե, նաև նախատեսում ենք նոր օրենսգրքի փոփոխություն, որով որ մենք կհանենք արտոնագրային վճարի թեմատիկ ստուգումը, քանի որ ինքնին արտոնագրային վճարը արդեն իսկ չկա, և դրա փոխարեն առաջարկով ենք հանդես եկել պետական տուրքի թեմատիկ ստուգում իրականացնելու հնարավորությունը պետական եկամուտների կոմիտեին, քանի որ պետ տուրքը կարելի է ասել գրեթե 0.01%-ի չափով երևի մեր կողմից է գանձվում մի փոքր գործառույթի մասով, իսկ մնացած գանձումը և դրա ապահովումը դրված է այլ պետական մարմինների վրա, այդ մասով մենք համապատասխան առաջարկով հանդես կգանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան համար։ Շնորհակալ եմ պարոն Պապոյան։ Պահուստային ֆոնդի մասով ճիշտ եք միանգամայն, որ տարին գործնականում նաև 2021-ն այդպիսին եղել, մենք սկսել ենք պահուստային ֆոնդի շատ ցածր գումարով, պետական բյուջեով հաստատված, չնայած կառավարությունը օրենքի ուժով կարող էր ազգային ժողով բերել նախագիծ, որում պահուստային ֆոնդում կնախատեսեր ընդհանուր ծախսերի 5% չգերազանցող ֆինանսական միջոցներ։ Ըստ էության, պատճառը, թե ինչու կառավարությունը չի բերում 5% չափով պահուստային ֆոնդ ազգային ժողով, շատ պարզ է, պայմանավորված է նրանով, որ մեր ծախսող գերատեսչությունները, ծախսերի համար պատասխանատու կառույցները շատ դեպքերում շատ օբյեկտիվորեն գալիս են կառավարություն այնպիսի ծախսային պահանջներով, որոնք որ ի սկզբանե պարզ են դարձնում, որ մենք ակնհայտ անհրաժեշտ բազմաթիվ անելիքներ ունենք, որոնք հստակ են ըստ ուղղությունների և պահանջում են այդ պահին ֆինանսական միջոցներով ապահովում դնել դրա տակ։ Շատ դեպքերում դրանք օրենքով սահմանված պարտավորություններ են կառավարության համար։ Մեկ օրինակ բերեմ, մենք շուտով ազգային ժողով ենք գալու 2022 թվականի պետական բյուջեի մասնօրենքի նախագծով, և միայն այն պատճառով,
որ մեր դպրոցներում մեր աշակերտների քանակը 3 մակարդակներում ավելանալու է էականորեն, որովհետև ավելի շատ առաջին դասարան են գնալու, քան վերջին դասարանից դուրս են գալու դպրոցական համակարգից, մենք մոտ 6 միլիարդ դրամ ավել ծախս ենք նախատեսելու հանրակրթության համար։ Եվ այդպիսի պատճառներ շատ կան։ Երբ որ պատճառն ի սկզբանե պարզ է եւ դրա ֆինանսավորման միջոցները չես կարող թողնել հետագայ քննարկումների համար, պետք է պլանավորել։ Պլանավորում ենք պաուստային ֆոնդում միջոցները ստեղության չեն մնում, այսինքն կառավարության ազատության աստիճանը դրա արդյունքում զգալիորեն կրճատվում է եւ ազգային ժողովը հաստատում է այն ծախսային ուղղությունները, որոնք որ տարվա ընթացքում պետք է հիմք դառնան բյուջեի կատարման համար։ Այդ տեսանկյունից ազգային ժողովը առաջին պահին շահեկան վիճակում է, որովհետև ավելի շատ է տեղեկացված այն ծախսային ուղղությունների վերաբերյալ, որոնք տարվա ընթացքում կառավարությունը կանի։ Հետո լինում են իրավիճակներ, երբ որ ընթացքում առաջացող անհրաժեշտությունը ստիպում է գերատեսչությանը իր ներսում առաջնահերթությունները վերանայել, այսինքն այնպիսի հարցեր են իհայտ գալիս կամ առաջ գալիս, որոնք պահանջում են, որ նախապես հասկացված հիմնավորված ծախսային ուղղություններից որոշակի վերաբաշխումներ արվեն նոր իհայտ եկած ոչ պակաս անհրաժեշտ ու ավելի կարևոր ուղղությունների համար, եւ այդ դեպքերում է, որ կառավարությունը իր իրավունքից օգտվելով մինչեւ 5% սահմաններում կարողանում է մի տեղից ծախսը կրճատել, պաուստային կամ հարկեր են հավաքել այս տարի ավելի շատ, չնախատեսված հարկեր էին դրանք բյուջեով, ավելացրել ենք հարկային եկամուտները, ավելացրել ենք պաուստային ֆոնդի համար նախատեսվող ֆինանսավորումը, եւ դա կապակցել ենք այն նոր իհայտ եկած ծախսային առաջնահերթություններին, որոնք քննարկվել են տարվա ընթացքում։ Այսինքն բոլոր դեպքերում կառավարությունը տարեվերջին մնում է իր համար օրենքով սահմանված չափը չգերազանցող 5% միջակայքում, տարվա ընթացքում այդպիսի հարկային եկամուտների եւ նոր իհայտ եկող ծախսային առաջնահերթությունների կապակցումներ կամ թղթակցումներ ստեղծելու միջոցով։ Այնպես ինչպես, եթե սկզբից հայտարարած լիներ, որ այդ հարկային եկամուտները կհավաքեր, ծախսերը չէր ասած լինի, որովհետեւ այդ պահին իրեն հայտնի չէին, հետո երբ այդ ծախսերը իհայտ են գալիս, նա ֆինանսավորում է ստանում համապատասխան պաուստային ֆոնդի աղբյուրի հաշվին։ Այդտեղ մենք կարծում ենք, որ ձեր հարցը, որ մենք կրճատենք, եթե ես ճիշտ հասկացա, դուք ասում եք կրճատենք այդ 5%-ը, որտեղ չի օգտագործվում, հա։ Ոչ, նախ եթե ճիշտ հարց արձագանք սա չլինի, առաջինը այս պայդրությամբ այդ կուտակային ինչքանի տոկոսի է, որովհետև ավելանում է ընթացքում, եւ երկրորդը, եթե մենք այսպես ասենք ավելի իրականում ավելի մեծ թիվ սահմանայինք, այսինքն ոչ թե 1% լինի 2%, այլ հենց թեկուզ հենց 5%-ի չափով, եւ անընդհատ այդ փոփոխությունների կարիքը անընդհատ չլինի, որպեսզի գերատեսչությունները բերեն կառավարություն, գումարները հետ տան, հետո այդտեղից վերաբաշխվի եւ այլն։ Երկրորդ հարցին սկզբից պատասխանեմ, եթե իմանային, այդպես էլ պետք է անենք, ինչպես դուք եք ասում։ Այսինքն, երբ որ մենք ազգային ժողով ենք բերել օրենքը եւ չենք ասել, որ այս ծախսերը պետք է արվեն տարվա ընթացքում, դա նշանակում է, որ չենք իմացել, որ դրա անհրաժեշտությունն առաջանալու է, հենց դա պաուստային ֆոնդի գաղափարից է ածանցվում։ Այսինքն ազգային ժողովը պաուստային ֆոնդի իրավունքը կառավարությանը թողնում է միայն այն մասով, որ հայտնի չի օրենքը հաստատելու պահին եւ որոշակի չեկունության աստիճան է թողնում։ Տոկոսները փոխելու հարցի հետ կապված ես չեմ կարծում, որ հարցը այնքան է հասունացած, որ մենք հիմա դա քննարկենք, բայց մենք ձեզ տեղեկան կտանք, թե մինչեւ այս պահը այդ եղանակով ավելացումների հաշվին որքան է պաուստային ֆոնդի փաստացի մակարդակը այսօրվա դրությամբ եւ դրան համապատասխան իրականացված ծախսերը, վստահաբար հեռու ենք սահմանաչափից, սահմանաչափը կարող է լինել մոտավորապես 100 միլիարդ դրամ, եթե 2021 թվականի պետական բյուջեի ծախսերի հանրագումարը մոտ 2 տրիլիոն դրամ է լինելու, 1 տրիլիոն 900 միլիարդ դրամ, այդ սահմանաչափում ենք, փաստացի տեղեկանքը ես ձեզ կտրամադրեմ լրացուցիչ, այս պահի դրությամբ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, որպես կրեք ձեր հաջորդ հարցին պատասխանեմ, հա, պարտքի հետ կապված եւ տոկոսների հետ կապված հարց եք տվել։ Ճիշտ եք միանգամայն, 4.3-ից 4.4% միջին կշռված փաստացի տոկոսադրույքը նշանակում է, որ 3 բան կարող էր տեղի ունեցած լինել։ Առաջին, մենք պորտֆելում ունենք 25% ավելի թանկ նոմինալ արժեքով տոկոսադրույքներով ներքին պարտք, եւ բոլորն են դրամով։ Եվ երբ որ դրամով ավելի թանկ իր բաղադրիչը ներքին պարտքը տեսակարակշռով ավելանում է, դա ազդում է միջին կշռված տոկոսադրույքի վրա դեպի վերև։ Երկրորդ, որ նոր ներգրավող արտաքին պարտքն է անվանական տոկոսադրույքներով ավելի թանկանում, որովհետև հին արտոնյալ վարկերը մարում ենք, նոր ավելի քիչ արտոնյալ կամ ոչ արտոնյալ արտարժութային արտաքին պարտք ենք ներգրավում,
որն ավելի բարձր փաստացի տոկոսադրույք ունի, քան ուներ անցյալ պորտֆելում եղած պարտքը, դա էլ է ազդում պարտքի վրա, եւ երրորդ ներքին պարտքի տոկոսադրույքն էլ է փոփոխական, ավելի բարձր է քան արտաքինը, բայց ինքն էլ է փոփոխական, հաշվի առնելով այն բոլոր շուկայական իրողությունները, որոնք կան։ Հիմա ունենք բարձր գնաճ, կենտրոնական բանկը վարում է զսպող դրամավարկային քաղաքականություն, վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացնում է, համապատասխանաբար կառավարությունը պարտքի շուկայում նոր պարտատոմսեր թողարկելու ժամանակ ավելի բարձր տոկոսներով է բավարարում հայտերը, քան կբավարարեր մեկ տարի առաջ։ Այսինքն մեր իրողությունները ազդում են, եւ դրանք շուկայական մեխանիզմներ են, այդտեղ մենք որևէ արտառոց բան չենք տեսնում, այդ պայմաններում, երբ որ զսպող քաղաքականություն է վարում կենտրոնական բանկը, տոկոսադրույքները պետք է բարձրանան, կգա հակառակ իրավիճակները կիջնեն։ Ինչ որ մի ժամանակահատվածում պորտֆելի եկամտաբերությունը կբարձրանա դեպի վեր մեր քաղաքացիների համար, եթե դա ներքին պարտք է, ինչ որ մի ժամանակահատվածում կիջնի դեպի ցած, եւ մենք ունենանք համապատասխանաբար ճշգրտվող միջին կշռված եկամտաբերություն պորտֆելի համար։ Ինչու ինձ հուշում է իմ գործընկերը, որ այս պահին պետական գանձապետական պարտատոմսերի եկամտաբերությունը այսպես չի կարող լինել, ես թվեր չեմ ասի։ Չէ, հետո խնդրում եմ։ Չէր կարող լինել, ես համաձայն եմ, որ վերջին թողարկումներն են այդպիսին եղել, բայց ամբողջ պորտֆելի եկամտաբերությունը չէր դա, դրա համար չհնչեցեցի, հակառակ դեպքում կստացվեին այս նոմինալներն ավելի բարձր, քան միջին կշռվածն, այդպես չի լինում, երկու գումարիների միջին կշռվածը չի կարող լինել ավելի բարձր, քան իրենց հանրագումարն է, էլի շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, նախ ամբողջ ներկայությամբ այդ մասով համաձայն եմ վերջին գնահատականների հետ, հիմա մի փոքր այլ հարց կապված թվային ցուցանիշների հետ, որ մենք ունենք կատարողականների հետ։ Իհարկե, այստեղ բազմաթիվ են տողերը, որոնց շուրջ կարելի է հարցեր տալ, բայց դրանք թողենք առանձին գերատեսչությունների հետ քննարկման ժամանակ, երբ որ մենք տարեկան հաշվետվություններ քննարկենք, բայց ես փուլում ես ունեմ ձեր ընդհանուր գնահատականը տալ։ Նայեք, ըստ առաջին կիսամյակի համար ծրագրված է եղել 81 միլիարդի կապիտալ ծախսերի իրականացում, որը ճշտել ենք, բարձրացրել ենք մինչև 121 միլիարդ։ Ճշտված ծրագրով վարկերի և դրամաշնորհների հաշվին կատարվող ծախսերը նվազեցվել են 5.2 միլիարդով, իսկ պետական միջոցների հաշվին ծախսերը ավելացել են 40 միլիարդ դրամով, այսինքն հիմնականում պետական միջոցների հաշվին է այս աճը տեղի ունեցել, և արդյունքում ոչ ֆինանսական ակտիվների գծով ծախսերի կատարողականը 64.3% էր, իսկ պետական միջոցների հաշվին ծախսերի կատարողականը ավելի քան 70%, 70.7%։ Իսկ վարկերի և դրամաշնորհների հաշվին կատարողականը 51.7%։ Ես հիշում եմ, որ նախկինում սովորաբար հակառակն էր լինում, այսինքն վարկեր դրամաշնորհները, այսպես ասած, ավելի հեշտ էր լինում ծախսել, իսկ որովհետև հիմքում ավելի շատ այսպես ասած ծրագրեր էին լինում և այլն, հիմա այստեղ մի փոքր հակառակ պատկերն է ստացվել։ Այստեղ ինչպիսի մեկնաբանություն կա, սա առաջին է, երկրորդը ես մի քանի ծրագրերի միջոցով ներկայացնեմ, բայց այսպես էլի որոշակի դեպքեր ունենք, հա, օրինակ ոստիկանության դեպքում ունենք բավականին լուրջ թերակատարում, որովհետև ոնց որ մեքենաներ պետք է գնվեին, չեն գնվել, այսինքն խնդիրը նրանում է, որ որոշակի գործառույթ, ինչ որ մի տեղ, ինչ որ մի մարմին չի իրականացրել կարծես կամ ժամանակին չի արել, և մի ամբողջ ծրագիր օրինակ կարող է ամբողջովին թերակատարվել, օրինակ չգիտեմ, 2 միլիարդ դրամի մեքենա պետք է գնեին, ժամկետներում չեն հասցրել, մեքենաները չեն գնվել, կատարողականը դառնում է չկա կատարողական, և այսպես շարունակ, այստեղ կամ այնտեղ ծրագրի կա կոշտափոնների կառավարում, էլի նույն վիճակն է, և ավելի կարևոր մի բան սուբվենցիաների հետ կապված, առաջին կիսամյակի ճշտված ծրագրով նախատեսված եղել 150 համայնքներին 4.7 միլիարդի ֆինանսավորում,
բայց արդյունքում 79 համայնքի 1.7 միլիարդի ֆինանսավորում։ Մնացածը 71 համայնքը բացատրությունը սա է, վճարումը հիմնավորող փաստաթղթեր չեն ներկայացրել։ Սա ինչ է, մենք ավելի բարձր ստանդարտներ ենք ներկայացնում, որ համայնքները չեն կարողանում, թե նախնական, այսպես ասած, հայտեր են տալիս համայնքները, հետո հայտի տակ, այսպես ասած, ծրագիր չեն ներկայացնում, ֆինանսավորումը մնում է չկատարված։ Ես խնդրեմ նաև այս մասով պարզաբանել։ Շնորհակալ եմ, պարոն Պապոյան։ Ճիշտ եք միանգամայն, որ ներքին աղբյուրների հաշվին իրականացվող կապիտալ ծրագրերը, ծախսային ուղղությունները ավելի բարձր կատարողական ունեն, քան վարկերի և դրամաշնորհների հաշվին իրականացվողներն են։ Ես կարող եմ միայն հիմա ընդհանրական գնահատականներ տալ, որովհետև մանրամասները ըստ գերատեսչությունների տարբեր պատճառներ ունեն և կմեկնաբանվեն, երբ որ իմ գործընկերները կբերեն տարվա իրենց կատարողականները և դրա հիմքում ընկած պատճառները, բայց կարող եմ ասել նաև, որ մենք վարկային ծրագրերի դեպքում որոշակի հանգամանքներում ընդհանրական առումով դժվարություններ ունենում ենք, երբ որ դրանք մեկնարկող ծրագրեր են, այսինքն երբ որ նոր վարկային ծրագիր է, նախատեսում են, որ այդ տարվա ընթացքում պետք է առաջընթաց ունենա, բայց դրա հետ կապված համաձայնությունների գործընթացները, որոնք նաև մեր միջազգային գործընկերների հետ տարվող պրոցեսներ են ենթադրում, պահանջում են ավելի շատ ժամանակ, քան սկզբնապես ենթադրվում էր, որ կարող են լինել։ Մենք բազմաթիվ գերատեսչությունների դեպքում ունենք նման պատկեր, երբ որ հատկապես նոր սկսող վարկային ծրագրերի առնչությամբ առաջին ժամանակահատվածում շատ դժվար է արագություն հավաքում այդ ծրագրի իրականացումը, հետո երբ որ ընկնում է իր իրականացման բնականոն ընթացքի մեջ, ստացվում են ավելի բարձր կատարողականներ։ Տեղական ֆինանսավորման ծրագրերի հարցում մենք ավելի ճկուն ենք, որովհետև մենք նկատի ունենք կառավարությունը ընդհանուր առմամբ, որովհետև ֆինանսավորումը նախատեսվում է համապատասխան պետական բյուջեի մասնորենքով, մրցույթները հայտարարված են լինում նախապես կամ հայտարարվում են ըստ փաստացի ֆինանսավորման, եթե պայմանական մրցույթներ են, կարող էին նախապես հայտարարված լինել, հակառակ դեպքում հայտարարվում են բյուջեի հաստատման հետ միասին, և իրականացումը դրանց ավելի համահունչ է լինում են ծրագրի պլանին, ինչ որ նախապես պետական բյուջեի հիմքում դրված էր։ Ընդհանուր առմամբ դա է մեծ պատկերը, բայց ես խնդրում եմ, ինչպես դուք նշեցիք, մենք այս հարցերի մասին առավել մանրամասն խոսենք, երբ որ մեր գործընկեր նախարարությունները կգան իրենց առանձին ծրագրերի կատարողականները ներկայացնելու։ Սուբվենցիաների մասով կարող եմ ասել, որ բարձրացված հատուկ նոր պահանջներ չեն եղել, կառավարությունը նախատեսել է հատկացումներ կատարել, իսկ հատկացման վերաբերյալ որոշում կայացումը այն ժամանակ, երբ որ համայնքը ներկայացնում է այն ուղղությունը, որի ֆինանսավորման համար դիմում է կառավարությանը և պատրաստակամություն է հայտում իր բյուջեից, իր միջոց բաժին ծախսերը կատարել, դրանք հետո թե չեն իրականացվում են արագությամբ, որ իրենք նախատեսել էին, դա կարող է ազդեցնել այդ 1.7 միլիարդ դրամ փաստացի կատարողականի վրա, բայց մենք գիտենք, որ այս տարվա ընթացքում այդ խնդիրը չկա, երբ որ երկրորդ կիսամյակի հաշվետվությունը բերենք, բոլոր նախատեսված միջոցները արդեն իսկ համայնքների կողմից հայտարարվել են որպես ծրագրերի, իրականացվող ծրագրերի ընթացքում պահանջվող և հաստատվող, մի բան էլ լրացուցիչ պահանջ կա, և մենք երկու տարի ավելի մեծ չափով ֆինանսավորման առաջարկով ենք գալու, քան հաստատված 2021 թվականի բյուջեի։ Դրանք շատ լավ ծրագրեր են, համայնքների համար իրոք կենսական նշանակության ծախսային ուղղությունների են հատկացվում, և այն ոգևորությունը և սեփականատիրության զգացողությունը, որ համայնքը դնում են նման ծրագրերի իրականացման հիմքում, գլխավոր երաշխիքն է ու գրավականն է, որ դրանք անհրաժեշտ անելիքներ են։ Թվերը կբերենք։ Շնորհակալություն, ձեր ցուցակությամբ եւս մի կարճ հարց պարոն Երիցյանին, և ես փոխանցեմ հաջորդ հարցի իրավունքը պարոն Մինասյանին։ Պարոն Երիցյան, տեսեք, հիպոթեքի աճի մասով նշեցինք, որ բավականին լավ աճի տեմպ ունենք, բայց այստեղ ըստեղության մտահոգվելու տեղ չունենք, ձեր պատասխանի թե ամփոփենք դա էր, բայց ես հիշում եմ, որ մենք անցած տարվա արդյունքներով նաև այս տարվա նշում ենք, որ սպառողական վարկերի մասով ըստեղության ունենք որոշակի, այսպես ասած, շատ մեծ աճ, ինչը կարող է որոշակի ռիսկեր առաջացնել, բայց այստեղ էլ իհարկե լավ մի ուրախալելուն այն է, որ սպառողական վարկերը կարող են մեկ տարում աճել կամ հաջորդ մեկ տարում էլ այդպես ինչպես աճել են շատ արագ նվազել, ի տարբերություն հիպոթեքային վարկի, որը երկարաժամկետ
այսպես ռիսկ կարող է իր մեջ պարունակել։ Ես ուզում եմ նշել, ուզում եի ձեզանից ճշտել այս տարվա կտրվածքով ինչպիսին են տեմպերը սպառողական վարկերի և արդյոք մենք այստեղ որոշակի մտահոգվելու տեղ ունենք, թե ոչ, տեմպերի նաև մարումների մասով։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ հիպոթեկային վարկերներն են սպառողական վարկեր իրավիճակության համարվում։ Մեր օրենսդությամբ էլ այդպես հատվակի ուզում բանանել։ Սպառողական վարկերի տարվա կտրվածքով մենք զրոյի ցածր աճ ունենանք, զրոյի շուրջ կամ ավելի ցածր։ Հիմնականում պայմանավորված է այդ սպառման վարկագծով, որովհետև COVID-ի և պատերազմի այդ շրջանում մարդիկ ավելի շատ խնայում էին, ելնելով ապագա ռիսկերից, քան սպառում էին, և դա բնականաբար պետք է արտացոլվեր վարկավորման այդ պատմության մեջ։ Դրան զուգահեռ նաև բանկերը իրենք են ճշգրտել իրենց ռիսկի ախորժակը և որոշակի նորմավորումներ են մտցրել, ռիսկի ավելի խիստ չափանիշներ, որպեսզի այդ մասշտաբային, քան որ ընդհանուր, այսպես ասած, սպառման աճի վրա 18-19 թվականը և դրական սպասումների իմաստով վարկավորումը իր հավասարակշռից ավելի արագ էր աճում, բնականաբար շոկի պարագայում պետք է որոշակի ճշգրտումներ ապրեր։ Երկար ժամկետում էլի աճի տեմպեր կունենանք այստեղ, որովհետև բանկերի պորտֆելում այս աճերը, այս պորտֆելը առողջ եկամտի կարևորագույն աղբյուր են, այդուհանդերձ այն կարգավորումների ներքո, որ նաև ձեր նախաձեռնությունների միջոցով է եղել օրենսդրական փոփոխությունների արդյունքում, դրանք ավելի պատասխանատու վարկավորում կլինեն ապագայում, այսինքն հաշվի կառնեն անձի եկամուտը, այդ պարտքի նկատմամբ հարաբերակցությունը, վարկունակության սկորինգային այդ համակարգի ակտիվ կկիրառվեն, այդ թվում նաև որոշակի պահանջ է դրված բանկերի նկատմամբ, որ այդ վարկերի գծով շատ մեծ վատ վարկեր չպտի կուտակեն, որովհետև սովորաբար տոկուսադրույքները բարձր է լինում, այդտեղ վերադարձելությունն էլ է բարձր լինում, շատ դեպքերում բանկերը ուշադիր չեն լինում վերադարձելության վրա, ընթացիկ շահույթի վրա են կենտրոնանում, հետագայում այդ ամբողջ վնասները շատ ավելի մեծ ազդեցություն են ունենում։ Հիմա այս ամենը կարգավորում է, մենք կարող ենք ասել այս տարի այս բոլոր այս գործոնների կարգավորման ճիշտ ուղեգից դնելու տարի կարող ենք ամփոփել, բայց կոնկրետ ցուցանշի առումով այս պայդրությամբ, ասենք 21 թվականի աճը մինչև այս պահը, ասենք մեկ ամսա թարմությամբ մոտավորապես 10% անկում ունենք այդ վարկերի գծով, բայց կարծում ենք տարվա արդյունքներով, որտեղ 4-րդ երամսյակում կապված տարբեր երևույթների հետ որոշակի աճ լինում է, և նաև երկրորդ կեսից, երբ որ բանկերի հետ առանձին մենք հանդիպում էինք, երկրորդ կեսից ավելի դրական էին գնահատում, և այդ միտումները տեսնում ենք սպառողական վարկերի հետ կապված, տարվա կտրվածքով կարող զրոյին մոտ աճ լինի։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Մինասյան։ Ես մի քիչ այդ հարցեր ունեմ, առանց կոնկրետ ասնելու, թե ով պատասխանի, ով կարող է թող պատասխանել, այսպես ձևակերպեմ։ Առաջինը վերաբերում է հետևյալին, մենք խոսում ենք տնտեսական քաղաքականության վարձունքների մասին, նախ կուզենայի հնչեցվեր, արդյոք տրվել է տնտեսության կորուստները պատերազմի պատճառով, որովհետև են ցուցանիշները, որոնք մենք նայում ենք, գրեթե որևէ էական բան չի տալիս պատերազմից առաջ և պատերազմից հետո։ Մինչդեռ մենք արձանագրել ենք հսկայական տնտեսական կորուստներ, արդյոք դրանց գնահատականը կա և դրանց ֆինանսական գնահատականը կա տրված, թե ոչ, և քաղաքականության շրջանակներում կառավարության հաշվի առնվել է 2021 թվականի առաջին կիսամյակի հաշվետվությունը ներկայացնելիս բյուջեի կատարման։ Երկրորդ հարցը վերաբերում է Եվրոպարտատոմսերին, թեև շատ խոսվեց, բայց շատ ցանկալի կլներ, որ եթե չունեն, ապա առնվազն նկատի առնեն և ներկայացնեն հանձնաժողովին և հրապարակեն։ Եվրոպարտատոմսերի մեջ ներդրում կատարող ինստիտուտների, կազմակերպությունների, ռեզիդենտության, ծագումնաբանության վերաբերյալ տեղեկատվություն։ Ուզում եմ ավելի ուղիղ հարց տամ, արդյոք թշնամական պետությունների կամ դրանց ինստիտուտների կամ կազմակերպությունների կամ ֆիզիկական անձանց կողմից կատարվածը ներդրում, թե ոչ, և եթե այո, ապա ինչ վերլուծություններ ունեք այս ուղղությամբ արված։
Երրորդ հարցը վերաբերում է 69.9 միլիարդ դրամ, եթե ես չեմ սխալվում, եկամուտների ավելի աճ է եղել, քան ճշգրտված բյուջենը։ Ներկայացվեց միայն շուրջ 29 միլիարդի ուղղությունը ավելացված արժեքի հարկով, և խոսքի մեջ նշվեց նաև մաքսատուրքեր և այլ, որոնք էական աճ են արձանագրել։ Կուզենայի ես 69.9 միլիարդ միջի ավելի բացվածք ներկայացնվեց և այլ եկամուտներ բաժինը իրանց ինչ է ներկայացնում և որ կշիռներն են այստեղ էական տեղ զբաղեցրել։ Մյուս հարցը վերաբերում է 21 թվականի առաջին կիսամյակի ընթացքում մեկ աղբյուրից առանց մրցույթի գնման ծավալներին և հատկապես խոսքը ավելի շատ կենտրոնանալ այն կազմակերպությունների վրա, որոնք նորաստեղծ են եղել, և մեկ աղբյուրից ուղղակի գնումներ են իրականացվել։ Նորից եմ ասում, եթե չկա այս պահին այդ տեղեկատվությունը, լավ կլինի առաջիկա ժամանակահատվածում, կարճ ժամանակահատվածում ներկայացվի։ Մյուս հարց վերաբերում է, ճիշտ ասած, պարոն Չիբուխջյանը այստեղ խոսեց, բայց այդպես էլ ես չհասկացա, ինչ խոսք էր դա, վերահսկիչ հաշվեքննիչ պալատի հաշվեքննության ընթացիկ եզրակացությունը եք դուք ներկայացնում կիսամյակային և եռամսյակայինի վերաբերյալ, թե ընդամենը ուղղակի հաշվեքննիչ պալատի խոսք էր և կապ չուներ իր պարտականությունների հետ, որտեղ օրենքն ասում է դուք եռամսյակային, կիսամյակային և 9-ամսվա կտրվածքով ֆինանսական և համապատասխանության հաշվեքննություն պետք է իրականացնեք։ Եվ երբ որ մենք քննարկում ենք այդ տեղեկանքը, ցանկալի հասկանալ, բայց երբ պետք է քննարկենք, եթե մենք հիմա տեղեկանք ենք քննարկում, ավելին ասեմ, դուք նաև ձեր խոսքում նշեցիք, որ մինչև նոյեմբերի 1 պետք է ներկայացնեք, դուք նաև պետք է ներկայացնեք ընթացիկ եզրակացություններ, արդեն թեմատիկ հաշվեքննությունների վերաբերյալ։ Եթե ես չեմ սխալվում, ձեր տարեկան ծրագրում դուք էլ նշեցիք 18 պետական կազմակերպությունների մասով նախարարություններ, գերատեսչություններ ունեք, և դրանց վերաբերյալ պետք է ներկայացնեք, այսինքն ֆիզիկապես ոնց եք պատկերացնում հանձնաժողով այդ կարճ ժամանակային հատվածում, ոնց պետք է այդքան բանը դիտարկել, չհաշված, եւս 30 կազմակերպություններում էլ ունեք ծրագրային հաշվեքննություններ, սա էլ մի հատ առանձին, այսպես ասեմ, աշխատանք է, որ էլի պետք է հանձնաժողովը քննարկի և ուղիղ կապված է նաև բյուջեի հետ։ Հիմա երբ որ մենք քննարկում ենք առաջի եռամսյակ, կիսամյակ, այսինքն մենք հիմա քննարկում ենք մի բան, որի վերաբերյալ օրինակ հաշվեքննությունը պետք է հետո ստանանք, այս անհամապատասխանություն, ասենք վաղը հայտնաբերեցիք, որ անհամապատասխանություն կա, հանձնաժողովն էստեղ ի՞նչ պետք է անի ձեզ, ո՞նց պետք է անդրադառնա այս հարցը։ Սա նաև աշխատանքի կազմակերպման շրջանակներում է, պարոն Պապոյան։ Մյուս հարց վերաբերում է… Ես շատ ուղղակի կարճ կարձականք եմ այդ մասով, մենք հիմա աշխատում ենք միատորենս դրական նախաձեռնության շուրջ, ուղղակի բացեմ մի փոքր գաղտնիք, որը միտված է ձեր նշած խնդիրների լուծմանը։ Այստեղ մենք էլ ունենք շատ առաջարկություն, բերեք այդ թեման մեր աշխատանքային բանով, հետո քննարկենք, ուղղակի պարոն Չիբուխջյանը, որ խոսքն ասեց, դրանց առաջացավ այս հարցը։ Մյուս հարցը վերաբերում է ավանդների տոկոսադրույքին, պարոն Երիցյանը նշեց ավանդների էական փոփոխություն ցուցանիշ չնշվեց, բայց ես կուզենայի, որպեսզի գնահատեիք կամ հրապարակեիք, պարոն Երիցյան, մասնավորապես ավանդների մեկ տարվա կտրվածքով, մինչև մեկ տարվա ավանդների կտրվածքով տոկոսադրույքը միջին, և օրինակ խնայողական պետական պարտատոմսերի տոկոսադրույքը, որոնք ձեռք են բերում, օրինակ ֆիզիկական անձինք, և հարկել չի վճարում։ Դրանց եկամտաբերությունները իմ մոտ առկա տվյալով, խնայողական պարտատոմսերը բավական բարձր են, ինչպես օրինակը բացատրեք, երբ որ զրոյական ռիսկով բնութագրվող, հարկ չվճարող խնայողական պարտատոմսերի տոկոսադրույքն ավելի բարձր է, քան առևտրային բանկերում ավանդների միջին տոկոսադրույքն է, որոնք բնութագրվում են ռիսկով, վճարում են հարկեր և այլն։ Եվ վերջին հարցը, երևի արդեն ավանդական դարձած, իմ ու պարոն Երիցյանի հետ հարաբերություններում, կհրապարակեք վերջին պարտադիր կենսաթոշակային ֆոնդերի բաշխվածությունը ըստ ներդրման
ուղությունների գործիքների, եւ եթե ունեք գնահատական Հայաստանի տնտեսության մեջ, իրական տնտեսության մեջ ինչ ծավալի ներդրում է կատարված։ Մի քիչ շատ ստացվեց։ Պարոն Պապյան, ես առաջարկում եմ իմ գործընկերները խոսեն այն հարցերի մասին, որոնք իրենք կվերցնեն, որպես իրենցը, ինչ որ կմնա, ես կարձագանք։ Շատ լավ, սկսենք Սմբացյանից։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, շնորհակալություն հարցի համար, պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, ես փակեշ ներկայացնելու պարագայում ներկայացրել էի ավելացված արժեքի հարկի մասով աճը եւ եկամտային հարկի մասով, այժմ մի քիչ ավելի մանրամասն ներկայացնեմ ձեր թույլտվությամբ այսպես։ Եկեք ավելացված արժեքի հարկին եւ եկամտային հարկին չանդրադառնամ, կամ եթե կուզեք էլի կբարձրաձայնեմ, այսպես շահույթի հարկի մասով հարկային եկամուտների 14.5%-ն է ապահովվել, կազմելով 108.8 միլիարդ դրամ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ շահութարկի մուտքերը գերազանցել են 11.8%-ով կամ 11.5 միլիարդ դրամով։ Ինչ վերաբերվում է շրջանառության հարկին, պետական բյուջեի մուտքագրվել 14.3 միլիարդ դրամ շրջանառության հարկ, որը կազմել է պետ բյուջեի հարկային եկամուտների եւ պետական տուրքերի 1.9%-ը։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ շրջանառության հարկի մուտքերը նվազել են 2.2%-ով կամ 316 միլիոն դրամով։ Մաքսատուրքը հարկային եկամուտների 5.7%-ն ապահովել է մաքսատուրքերի հաշվին, կազմելով 42.5 միլիարդ դրամ։ 20 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ մաքսատուրքի մուտքերն աճել են 42.4%-ով կամ 12.7 միլիարդ դրամով։ Միևնույն ժամանակ հարկ է նշել, որ 21 թվականի առաջին կիսամյակում մի շարք ապրանքատեսակների համար տեղի են ունեցել ներմուծման մաքսատուրքերի դրույքաչափերի փոփոխություններ։ Նշված փոփոխություններն այլ հավասար պայմաններում կարող են հանգեցնել պետական բյուջեի հավաքագրվող մաքսատուրքերի գծով եկամուտների փոփոխության, որի չափը ցավոք հնարավոր չէ այս պահին գնահատել։ Բնապահպանական հարկ եւ բնօգտագործման վճար։ Հարկային եկամուտների 4.5%-ն ապահովել է բնապահպանական հարկի եւ բնօգտագործման վճարի հաշվին, կազմելով 34 միլիարդ դրամ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ բնապահպանական հարկի եւ բնօգտագործման վճարների գծով մուտքերն աճել են 17%-ով կամ 4.9 միլիարդ դրամով, հիմնականում պայմանավորված արդյունահանված մետաղական օգտակար հանածոների եւ դրանց վերամշակման արդյունքում ստացված արտադրանքի իրացման համար վճարվող ռոյալթիի գծով մուտքերի աճը, որոնք կազմել են 30.2 միլիարդ դրամ, այսինքն 23.8%-ով կամ 5.8 միլիարդ դրամով գերազանցելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի փաստացի ցուցանիշը։ Սոցիալական վճարի մասով հաշվետու ժամանակահատվածում կուտակային կենսաթոշակային բաղադրիչի մասնակիցների կողմից պետական բյուջեի փոխանցվել ավելի քան 20.6 միլիարդ դրամ, ապահովելով պետական բյուջեի հարկային եկամուտների եւ պետ տուրքերի 2.8%-ը եւ 90.5%-ով կամ 9.8 միլիարդ դրամով գերազանցելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Դուք նաեւ խնդրեցիք պարզաբանել այլ հարկերը եւ դրանց բացվածքը իրենց մասով։ Մնացած հարկերի գծով 2021 թվականի առաջին կիսամյակում պետական բյուջեի մուտքագրվել ընդհանուր առմամբ շուրջ 20.6 միլիարդ դրամ գումար, կազմելով պետական բյուջեի հարկային եկամուտների ու տուրքերի 2.7%-ը։ Մասնավորապես 13.4 միլիարդ դրամ են կազմել ՀՀ պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքով սահմանված դրոշմանիշային վճարները, 3.3 միլիարդ դրամ ռադիո հաճախականության օգտագործման պարտադիր վճարները, 1.5 միլիարդ դրամ ճանապարհային հարկը, 1.1 միլիարդ դրամ հարկային օրենսդրության խախտման համար սահմանված տուգանքներն են կազմը, և 553.3 միլիոն դրամ ԵՏՄ անդամ չհանդիսացող պետություններից ՀՀ մաքսային մարմինների կողմից գանձվող միասնական մաքսային վճարը, 426.3 միլիոն դրամ հանրային ծառայությունների կարգավորման պարտադիր վճարները։ Այսքանը, եթե շնորհակալություն պարոն Չիբուխյան ձեր մասով։ Շնորհակալություն պարոն Մինասյան, Հաշվեքնիչ պալատը կարծիք ներկայացնում է բացառապես պետական բյուջեի տարեկան կատարման վերաբերյալ, հիմք ընդունելով պետական բյուջեի 3-6-9 ամիսների հաշվեքնությունների արդյունքները, հետևաբար որպես այդպիսին կարծիք նման փուլում չի ներկայացվում։
ինչ վերաբերվում է հաշվեքնությունները, արդյունքները հանձնաժողովում ներկայացնելուն, ապա հայտնեմ, որ առաջի եռամսյակի հետ կապված հաշվեքնությունները սահմանված կարգով ներկայացվել էին ազգային ժողովին, դեռևս մինչև օգոստոսի 1-ը։ Մենք միայն պետական բյուջեի կատարման եզրակացության կարծիք կազմելու մասով իրականացնելու ենք 72 հաշվեքնություն, յուրաքանչյուր 3, 6, 9 և տարեկան կտրվածքով 18 պետական մարմինների մասով յուրաքանչյուրում 4 հաշվեքնություն, և դրանք սահմանված ժամկետում արդեն իսկ առաջի եռամսյակին է ներկայացվել ազգային ժողով, մնացածը սահմանված ժամկետում կներկայացվի։ Օրենքի պահանջն է, որ սահմանված հաշվետու ժամանակաշրջանի ավարտից հետո 4 ամսվա ընթացքում ներկայացվում է ազգային ժողովին հաշվեքնության արդյունքները։ Մենք մինչև նոյեմբերի 1-ը ժամկետ ունենք, ներկայումս էլ, ինչպես նշեցի, դրանք գտնվում են հաշվեքնության փուլում։ Այդ 18 մարմիններում պետական բյուջեի 6 ամսվա կատարման արդյունքները հաստատելու մասով։ Ծրագրային երկրորդ կետի հետ կապված հաշվեքնության առաջադրանքները բացված են, դրանք գտնվում են հաշվեքնության փուլում, և ավարտից իսկ հետո սահմանված ժամկետում, երրորդ ժամկետում կներկայացվի դրանք ազգային ժողովին։ Ես կարելի ավարտեն, պարոն Մինասյան, պարոն Երիցյան, ձեր հատվածով։ Շնորհակալություն, սկսեմ տոկոսադրույքներից։ Ավանդները, դրամային ավանդները մոտավորապես 10-11% են աճել, արդյունքային ավանդները ֆիքսված փոխարժեքի դեպքում մոտ 6%-ի կարգ են աճել, մինչև օրս տարվա սկզբից։ Տոկոսադրույքների հետ կապված մեր մոտ պատկերը հակառակն է, պարոն Մինասյան, դրամային ավանդների տոկոսադրույքները մոտ 9% է, երբ որ մինչև 1 տարվա պետական պարտատոմսերի տոկոսադրույքը 7.5-ից 7.6-ի շրջանակներում է, ընդ որում նույնիսկ 30 տարվա պարտատոմսերը մոտ են 1 տարվա ավանդների տոկոսադրույքներին, այսինքն ձեր ասած այդ արբիտրաժը հակառակ ուղղությամբ կարծում ենք այս պահին տեղի չի, և երկրորդը պարտատոմսերի նկատմամբ պահանջարկ կամ տոկոսների այդ տարբերությունը կարող է բխել նրանից, որ դրանք երկարաժամկետ են, այսինքն կանխի խոսքերի տարբերություն կամ արդ իրավանդը ամեն անգամ ամեն րոպե կարող է խզել, շուկայական գնագոյացման հետ գործ չունի, և ընդհանրապես տոկոսներն է զիջելու, և բացի դրանից իր տոկոսներն է պարբերաբար ստանում և կարող է կապիտալիզացնել, իսկ պարտատոմսերի դեպքում մեկ անգամ երկարաժամկետով ներդրում անում մի քանի տարիներով։ Հիմնականում քաղաքացիները երկարաժամկետ պարտատոմս են վերցնում, ոչ թե մի տարվա, դրա համար նաև այդ վազան ինչ-որ ձևով համադրելի չի։ Ինչ վերաբերում է կենսաթոշակայինի կատարողականին, ես օգտվելով առիթից ասեմ, որ փայի արժեքը 7 տարիների ընթացքում ներդրման պահից մոտավորապես 90%-ով աճել է, 16% գնաճի պարագայում։ Եթե գնաճով ճշգրտենք կատարողականը, տարեկան իրական արտահայտությամբ մեր ֆոնդերը, մեր ֆոնդերում մեր փայի 1 փայի արժեքը 10% կատարողական է ցույց տվել։ Մոտավորապես 10% է իրական հատված տարբեր կորպորատիվ, հիպոթեկային և միջազգային կազմակերպությունների այդ ծրագրային Հայաստանում ներդրումներ անելու, դրամով ներդրում անելու հետ կապված պարտատոմսեր են թողարկում, մոտ պորտֆելի ամբողջ 10%-ը, որում պորտֆելը այս տարվա վերջին արդեն 1 միլիարդ դոլարի կձգտի, դրա 10%-ը բավականին լուրջ թիվ է, և այդ համամասնությունը գնալով աճում է տարեց տարի։ Ավանդները մոտ 20%-ի շրջանակներում, դրանք բարձր կատարողական ավանդներ են կենսաթոշակային հաշվետերերի համար, այդուհանդերձ դա էլ ենք մենք համարում, որ դեղվում է վարկավորման տնտեսությանը։ Սա մշտապես շարկվող բանա, պետական թղթերում 33% չի գերազանցում, այսինքն 1/3-ի շրջանակներում է, և ուրեմն այս ֆոնդերը էապես օգուտներ են, եկամտաբերությունը կատարողականը եղել է նրա հաշվին, որ մոտ 30%-ը ներդրվում է աշխարհում լավագույն բաժնետոմսերի մեջ, ETF-ներ են կոչվում, բորսաներում ցուցակվող բաժնետոմսերի խմբականակներ են դրանք, որոնք ինդեքսներով կառավարվում են, դրանց կատարողականը շատ բարձր է եղել, և ասենք, որպեսզի պատկերացնենք աշխարհի ինչքան խոշոր ընկերություն կա, որ մեր գլխով կանցնի, թեք, ոչ թեք, էներգետիկ և այլն, դրանց բաժնետոմսերում մեր քաղաքացիները ներդրումներ ունեն, և այս վերջի 5 տարվա կապիտալի շուկաների թրիշքաձև աճից մեր ֆոնդերը կատարողական իմաստով էական
օգուտներ են ունեցել։ Այս պայդրությամբ մոտարապես 450 միլիարդ դրամ ընդհանուր ֆոնդը տարվա վերջին մոտ ենթադրում ենք, որ 500 միլիարդը կհատի։ Այսքանն էլ կենսաթիշակային մասը։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, մնացած մասով։ Շատ շնորհակալ եմ։ Չորրորդ հարցը, որ վերաբերում էր 1+ գնումներին և այդ թվում նորաստեղծ ընկերությունների կողմից իրականացված աշխատանքներին կամ մատակարարումներին, իրոք կարևոր հետաքրքիր հարց է, սպահին թվեր ձեռքիս տակ չկան, որովհետև պետական բյուջեի առաջին կիսամյակի հաշվետվության հետ կապված ձևաչափը այնպիսին է, որ ներկայացված են հիմնական ծրագրային կատարողականներ, ծախսային, բայց համակարգային նշանակության կարևոր խնդիր է, մենք տեղեկությունը կառանձնացնենք, տեղեկանքի ձևով կներկայացնենք, որպեսզի հանձնաժողովը տեղեկացված լինի այդ կարևոր հարցի բովանդակության շուրջ։ Երկրորդ հարցի վերաբերյալ նույնպես այս պահին բնականաբար ձեռքի տակ տեղեկություններ չունեմ, ինչպիսին են Եվրոպարտատոմսերում ներդրումներ կատարած ինստիտուտների կազմը, դրանք սանված կարգով կպարզաբանվեն կառավարության կողմից, իսկ տնտեսական քաղաքականության և ազդեցության վրա, այդ թվում պատերազմի ազդեցության հարցը, երկու կողմ ունի, եթե միայն կորոնավիրուսը լիներ 2020 թվականի ընթացքում, որպես մարտահրավեր տնտեսության նկատմամբ կամ առջև, ապա մենք կարող էինք ասել, որ կորոնավիրուսի բացասական ազդեցությունը 2020 թվականի հանրագումարով 7.4% այն տնտեսական անկումը, որ ունեցել ենք, չնայած աճի կանխատեսումներին, հենց այդ ընդհանրական գնահատականը պետք է լիներ, եթե միայն պատերազմը լիներ, պետք է այդ ամբողջը վերագրեինք պատերազմին, բայց քանի որ երկու երևույթները միաժամանակ են 2020 թվականին արձանագրված եղել, բնականաբար մենք պետք է լրացուցիչ վերլուծություններ կատարենք, որպեսզի փորձենք տարանջատել, թե այդ տարվա չստացված տնտեսական աճը և ստացված տնտեսական անկումը և նաև այս տարվա վերականգնումը, որ տեղի է ունենում, որ չափով են վերագրելի COVID-ին, որ չափով են վերագրելի պատերազմի հետևանքներին, նորից շատ կարևոր հարց բովանդակային առումով, այս պահին ես վերլուծություն չունեմ, որպեսզի դրա արդյունքները ներկայացնեմ հանձնաժողովի ուշադրությանը, բայց նույնպես մեր կողմից դրանք կդիտարկվեն և առաջիկայում դրանց համապատասխան արձագանք կլինի, շնորհակալ եմ։ Հարցերը երեքն էլ բովանդակությամբ շատ կարևոր են և պարզաբանման անհրաժեշտություն առաջացնող, մենք կներկայացնենք դրանց վերաբերյալ համապատասխան պարզաբանումներ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, անպայման կսպասենք այդ տեղեկատվությանը, նաև պարոն Երիցյան, կուտակային վերաբերյալ, եթե դժվար չի տեղեկատվությունը նաև գրավոր տեսքով փոխանցեք, հիմա մի քանի բովանդակային, որ պատասխաններ հնչեցին, անդրադառնում, հա։ Պարոն Երիցյան, ես ընդամենը կարտամ հաշվետվությունը, որ ներկայացված է կիսամյակային, ուրեմն Հ դրամային ավանների մինչև 1 տարի ժամկետով միջին տոկոսադրույքը կազմել է 8.1%, նախորդ տարվա համեմատ նվազելով 0.1%-ային կետով։ Մենք բացում ենք սայթ, որտեղ պետական խնայողական պարտատոմսեր ենք ձեռք բերում, քաղաքացիներ կարող են ձեռք բերել, և որտեղ տալիս է մինչև 1 տարվա մարման ժամկետով խնայողական պարտատոմսերի եկամտաբերություն 9%։ Այնտեղ ունենք նաև առանձին շատ ավելի բարձր տոկոսներ 2 տարվա և այլն։ Հարց բովանդակային առումով հետևյալն էր. Ինչպես կբնութագրեք զրոյական ռիսկով առանց հարկերի խնայողական պարտատոմսերի տոկոսադրույքը ավելի բարձր է, քան ռիսկեր պարունակող և հարկման ենթակա ավանների տոկոսադրույքը, նույն արժույթով արտահայտված, նույն ժամանակահատվածում։ Ես ընդամենը ուզում եմ, որպեսզի մասնագիտական նաև գնահատական լինի, արդյոք սա, չեմ ուզում հանձնաժողովում հնչեցնեմ բացական այլ բաներ, բայց շատ ցանկալի կլինի, որպեսզի հասկանանք ի վերջո վերլուծություն կատարվի, ընդ որում թեր տեղաբաշխումներ էլ է կատարվում այստեղ, եթե ուշադիր հետևեք մինչև երամսյակային, կիսամյակային, մինչև 1 տարվա մարման ժամկետով պարտատոմսերի մասով, նաև թերաբաշխում ունենք, թերի տեղաբաշխումներ ունենք,
այսանք հարցեր են, որոնք որ խոսում են նաև պետական քաղաքականության և պետական ինստիտուտների ու պետության նկատմամբ վստահության մասին և շատ կարևոր է, որ մասնակցական մեր հանձնաժողովը ճշգրիտ գնահատական էր դա։ Մյուսը վերաբերում էր հետևյալին, որ պարոն Չիբուխչյան ասեց, պարոն Չիբուխչյան, հաշվեքնիչ պալատի մասնօրենքի համաձայն դուք պետք է հաշվեքնություն իրականացնեք։ Ուղղակի հարցը հետևյալն էր, երբ որ դուք խոսք ասեցիք այստեղ, այս եռամսյակային և կիսամյակային հաշվետվություն կատարման վերաբերյալ տեղեկանքի մասով, ես ուզում եմ հասկանալ, դա ինչ խոսք է, կարծիք է, տեսակ է, թե ուղղակի որպես հաշվեքնիչ պալատ, որը ազգային ժողովի հետ դիսերտ աշխատի վերահսկողության շրջանակներում, ինչ որ մի պատկերացում էր, որ փոխանցվեց։ Այո, համաձայն եմ, որ պարոն Պապոյան ասեց առանձին մի հատ դիքնարկման առարկա դարձնենք ընդհանրապես մեր աշխատանքի հարցը իրար հետ, չափազանց կարևոր է դա, բայց հիմա շատ ավելի առարկայական է հարցը, մենք քննարկում ենք տեղեկանք, տեղեկանքի քննարկման հիմնական նպատակը հասկանալ միտումները, օրինակ 21 թվականի բյուջեի կատարման ընթացքում կան այնպիսի էական շեղումներ, որոնք կարող են 21 թվական այս հետագա ժամանակահատվածի համար ճշգրտող կամ քաղաքականության մեջ թերություններ բացահայտող և վերացնող միջոցառումներ նախատեսեն, թե կառավարությանը, թե պարլամենտին։ Հիմա այս տեսակետից շատ կարևոր է, երբ որ մենք քննարկում ենք այս տեղեկանքը, կարևոր է նաև, օրինակ, հաշվեքննիչ պալատի եզրակացությունները այդ ժամանակահատվածի հաշվեքննությունների տեսքով, որպեսզի մենք կարողանանք այդ բաթերությունները լիարժեք ունենալ բացահայտված։ Հակառակ դեպքում տրամաբանությունից դուրս է։ Հիմա լավ, մենք քննարկեցինք, հանրությունը տեսավ, որ այս հանձնաժողովը քննարկեց կատարման հաշվետվան, կատարման վերաբերյալ տեղեկությունները ստացանք եւ այլն, մեկ էլ հոպ ուշ աշունը հայտնաբերվում է, որ հաշվեքնիչ պալատը բացահայտել է սարսափելի խախտումներ։ Ինչպիսի վերաբերմունք մենք արդեն պետք է ունենանք այս քննարկմանը, ասած սա է։ Այսինքն այս տեսակետից ես խնդրեի, որպեսզի նաև հետագայում աշխատանքի ընթացքում մենք կարողանանք ամբողջացնել այս բանը։ Եվ վերադառնալով, ամբողջացնեմ խոսքս, վերադառնալով հնչեցված հարցերից, չափազանց կարևոր է, չափազանց կարևոր է, իսկապես Եվրոպարտատոմսերի տեղաբաշման ներդրումների մասով ինստիտուցիոնալ վերլուծությունները մեզ համար, այդ թվում նաև թշնամի երկրների ներդրողների կողմից, Ադրբեջան, Թուրքիա, որտեղ տարբեր խոսակցություններ կան այս թեմայով, և շատ լավ կլինի, որպեսզի մենք մեր մասնակիտական հանձնաժողովը ինքը առաջինը փորձի խորանալ և վերհանել այս տիպի եղաներ, եթե կան, եթե չէ, այնուամենայնիվ կարևոր է լինելու մեր հետագա աշխատանքները պլանավորելու համար։ Այսքան։ Շնորհակալություն, արձագանք։ Էլի ոլորտային, երբ որ նույն տրամաբանությամբ պահյության համացի։ Արմինյանը, նախ ավանդները երաշխավորվում են, դա նշանակում ունեն նույն ռիսկայնության աստիճանը, ինչ որ պարտատոմսերը, իսկ գների տարբերությունը միայն դրանց իրացվելությամբ պայմանավորված, որի վերաբերյալ երկար բարակ խոսեցի, ավելի առարկայական կարող ենք խոսել։ Ավանդները բոլորը երաշխավորված են, եթե վերցնենք, դա ավելի ապահովա, քան նրա սուվերեն ռիսկը, և երկրորդ իրացվելության տեսակետից դուք ձեր ստոքը, այսպես ասած դրած գումարը կորցնելու հավանականությունը զրո է, երբ որ դուք պարտատոմս եք գնում նույնիսկ մեկ տարվա և ընթացքում ձեզ կանխի կա պետք, ոչ թե սպասում եք մինչև վերջ մարմանը, ապա այդտեղ նաև տարբերություն կա, եթե իրացնեք և կանխիկ դարձնեք։ Այդ իմաստով ավանդը նորից որոշակի իմաստով կարճաժամկետ հատվածում դառնում է ավելի մատչելի։ Իհարկե ժամանակի մեջ, եթե մեր շուկան խորանա, երկրորդային շուկան սկսի աշխատել և այդ պարտատոմսերը շատ ավելի շրջանառել և իրացվելի լինեն, բնականաբար մարդիկ իրենց կանխիկը կառավարելու համար կնախընտրեն ավելի շատ այդ շուկայում ընդլայնել տոքսադրույքները կհավասարի շուրի։ Այդուհանդերձ իմ մոտ վերջի տվյալներն էր այս սեպտեմբեր ամսվա դրությամբ, ու այդ տվյալները ձեր հնչեցրածնել իրար մոտ են, այն տարբերությունը չի, որով մենք կարող ենք բացատրել, իսկ ռիսկի գործոնը ձեզ ասցի, որ երկուսն էլ նույն ռիսկային դաշտում են գտնվում, մեկը ապահովագրվածը, մյուսն էլ սուվերեն երաշխիքն է հետևը։ Ձեր ճկուն չէ, փաստեր եմ ասում։ Որը որ
Ես խնդրում եմ, եթե իհարկե անընդհատ կարող ենք քննարկում բանել, թող ենք մտքերի փոխանակությանը։ Ճիշտ ասած կարճ կասեմ, այնտեղ երևի հանձնաժողովը, այդ կառավարությունը ինքը ավելի ֆինանսների նախարարությունը լավ կասի, այդ եվրոպարտատոմսերը ինքը մասնավոր տեղաբաշխման ճանապարհով է իրականացում, private placement։ Ուրեմն 200-ից ավելի ներդրողներ են եղել, ես ինքս ցանկ տեսել եմ, ձեզ հավաստացնում ձեր խնդիրը, բարձրացած ռիսկը խնդիրը գոյություն չունի։ Եվ դա մանրամասն ընտրվում է, private placement իմաստ է դա, դու կարողանում ես ընտրել են ինվեստորներին, ում որ այդ պարտատոմսը տրամադրում ես, այո, սկզբունքները կարող է, մեզանից չէ, դա ես ուղղակի որպես կենտրոնական բանկի նախագահ առիթ եկել եմ, փորձում եմ օգնել ինֆորմացիայով, բայց կարծում եմ այդտեղ նաև զգուշ պետք է լինենք ներդրողների տեսակտից, ինքը որպես private placement անվանումները հրապարակել է, դա ազգային խնդիր է և կարող է ազդել մեր պարտական շուկային։ Ես այլ է ուզում, չէ, քանի որ հրապարակային քննարկում կա, հանրությունը հասկանա ինչի համար այդ անունները չեն հրապարակվում կամ ինչ-որ բան չեն արվում, որտև դա խոցելի է ինքը այդ շուկան, մասնավոր շուկա է, և այդ մասնավոր շուկան ունի իր կանոնները էլի, բայց մեր պրոսպեկտուսը, որ մենք հրապարակել ենք, այդ պրոսպեկտուսը հրապարակային փաստաթուղթը կանոնները, որի ներքո մենք գրանցել ենք Իռլանդիայի բորսայում և դրա ներքո թողարկում ենք արել, այդ պրոսպեկտուսի պայմաններում այդ ամբողջը նկարագրած է, ինքը մի քանի հարյուրեջ փաստաթուղթ է, նա պետք է ուսումնասիրել, մյուս անգամ էլ, եթե դա լինի, ասենք, որոշակի գաղափարներ, ոնց մեր պրոսպեկտուսը լավացնենք, որ նաև ինվեստորներին վաճառենք, լավ կլինի։ Իմոտ ես նշեցի 13.4 միլիարդ դրամ, մենակ 1000 դրամների հիմնադրամ, ասենց ասենք, իր մոտ է ավելացել 69-ից, թե ընդհանուր ծավալներիք դուք ասում։ Հա, իսկ ես 69-ի մեջ իշկան էր, չինքն ավել եկասների մեջ։ Չէ, Մաքսատուրքը փոքր մեծություն է։ Այսինքն նախորդ տարվա, այսինքն ճշգրտվածի նկատմամբ իշկան է աճել։ Սա նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշն է գերազանցել, որովհետև մենք 2020 թվականի դեկտեմբերին օրենք ենք փոխել։ Ես հիմա խոսքս կփոխանցեմ պարոն Չիբուխյանին պատասխանի այդ մասով, բայց ուղղակի նշեմ, որ մենք այս ընթացքում այդ թեմայով աշխատել ենք, ես նաև խորհրդակցել եմ մեր գործընկերների հետ, ֆինանսների նախարարության և այլ, և կարծում եմ նույնիսկ այսօր կարող է և հիմա արդեն շրջանառվի, որովհետև ինքը նախագիծը որպես այդպիսին իմ կողմից պատրաստ է եղել, չգիտեմ արդեն շրջանառել են թե չէ, օգնականից տվել էի, որ դա պրոցեսը սկսվի, ուրախ կլինեմ, որ մեր գործընկերները, եթե ունեն այդ մասով առաջարկներ, անպայման ներկայացրեք, քննարկենք, որովհետև այդ խնդիրը, այո, եղել է, կապված նրա հետ, որ հաշվետվությունների, այսպես ասած, բյուջեի և քննիչ պալատի տված հաշվետվությունները ըստ էության շատ դժվար է լինում իրար հետ բերել, իրար կողքի դնել, և իմ կողմից փորձ է կատարվել, այսպես ասած, նաև մեկ ֆորմատի հաշվետվություն ստանալ հաշվեքննիչ պալատից, որպեսզի պատգամավորները հեշտությամբ կարողանան այդ երկուսը իրար հետ համադրեն, այս մասով մեր մտահոգությունները կարելի ասել նույնական են, ուրախ կլինեմ ձեզանից առաջարկություններ ստանալ, պարոն Չիբուխյան համեցեք։ Պարոն Մինոսյան, պարզապես օրենքի պահանջն է, որ մեկ անգամ են կարծիք ներկայացնում, այն էլ տարեկան կտրվածքով, ծրագրային երկրորդ կետի 30 հաշվեքննությունների եզրակացությունների ազգային ժողով ներկայացնել ըստ էության տվյալ ընթացիկ տարվա կատարման վերաբերյալ, կատարման վրա որևէ ազդեցություն ունել չի կարող, քանի որ դրանք ծրագրային երկրորդ կետում ընդգրկվածները հիմնականում արդյունավետության գնահատման հետ կապված հաշվեքննություններ են, որոնք ներառում են նախկին ժամանակաշրջանները, իսկ առաջին եռամսյակի մասով կրկնումը մենք ներկայացրել ենք արդեն ազգային ժողով, իսկ 6 ամսվանն էլ մինչև նոյեմբերի 1-ն էր ժամկետը, ես պարզապես իմ նախկին խոսքում նշեցի, հաշվի առնելով, որ մենք կեսամյակային էինք քննարկում, որ առաջին եռամսյակի հետ կապված 18 մարմիններում արձանագրվել էին 101 անհամապատասխանություններ, որոնց վերացման մասով
առաջարկվել էին 22 առաջարկություններ, դուք անհրաժեշտության դեպքում կարող ենք նաև տեղեկանք ներկայացնել հանձնաժողովին, թե որ մարմնում քանի անհամապատասխանություններ են արձանագրվել և գումարային առումով և երևույթային, որոնք դրանք բոլորը հրապարակային են և արդեն իսկ ներկայացվել ազգային ժողովի առաջին եռամսյակի մասով, իսկ ժամկետների հետ կապված քննարկումներում էլ կխնդրեին նաև հաշվեքնիչ պալատին էլ մասնակից դարձնել, որովհետև կարծում եմ այդ 4 ամիս ինքնին նպատակ չէր, որովհետև իր մեջ ներառում է նաև հաշվեքնվող օբյեկտի արձագանքը։ Չէ, խնդիրը 4 ամսվա մասին չէ, նախ կքննարկենք այդ մասով, այդ հաշվետվությունների մասով որևէ փոփոխություն չկա։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան։ Լրացնելու բան իրականում չունեմ, պարոն Պապոյան, միայն ուզում եմ ասել, որ պարոն Երիցյանը ինչ որ նշեց, ես իհարկե իմ խոսքում հաշվի էի առել, ես չասի այդ կազմակերպությունների անուններն ենք ներկայացնել, ասացի համապատասխան պարզաբանումները սահմանված կարգով կներկայացվեն։ Տիկին Մանավազյան, դուք հարցում եք։ Արդեն չէ, որտեվ ընթացքում արդեն 2 ժամ եւ ավելի է քննարկում ենք, գրեթե բոլոր հարցերի պատասխանները հնչեցին իմ կողմից։ Մի փոքր կուզեի հետագայում երևի մեթոդաբանությանը, որ կիրառելու եք պլանավորում մեկ է կատարողականների ընթացքում, որտեվ տարվա սկզբում պլանավորում եմ նույն գերատեսչություններից, հետագայում երևի հանդիպումներ ժամանակ ավելի մանրամասը կհասկանաք, հա, կատարողականների մասով։ Դուք ասիք նոր մեթոդ են կիրառելու, որ դա վերահսկվի ու ավելի նպատակային լինի, այդ մասով հետագայում կքննարկենք, առանձնապես մեկի կուզեի լսել նախորդ տարվա ու այս տարվա ներդրումների մասով ունեք, որևէ ցուցանիշներ, չգիտեմ, ներդրողների, ներդրումների մասով։ Եթե կա, եթե չէ… Ես այս պահին չունեմ, բայց լրացուցիչ կտրամադրենք ձեզ անպայման։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մենք արդեն անցնենք մտքերի փոխանակության փուլին, պարոն Խաչատրյան նորից առաջինն է գրանցվել, համեցեք։ Հարգելի գործընկերներ, նախ շնորհակալություն հարցերին պատասխանելու հետ կապված, ամեն դեպքում պատասխանները ինձ որոշակի ներողություն մտածելու առիթ տվեցին և խորհելու և մտահոգվելու։ Ու ես պարոն Խաչատրյան հարցերն նաև դեկտեմբերի 30-ի փոփոխության հետ կապված, կառավարության որոշման հետ կապված, որովհետև թե ինչի տենց միանգամից կառավարությունը ամիս ու կեսվա ընթացքում, թե 2 ամսվա ընթացքում որոշեց դրամ-դոլար հարաբերակցությունը փոխել։ Նաբանաբար հարցերը շատ են, չպատասխանեցիք, բայց եթե պատահ առիթ լինի, հետո գոնե հասկանանք, որովհետև կառավարությունը գնաց իրան նշած քաղաքականության ճիշտ հակառակ ուղղությամբ, այդ ուղենիշային պարտատոմսեր, վարկային բանը, բուֆերի ձևավորում, դիվերսիֆիկացիա, այդ ամեն շատ լավ հասկանալի է, բայց դա հայտնի ճշմարտություններ էին, որոնք հայտնի էին նաև այն պահին, երբ 2021 թվականի բյուջեն հաստատվեց։ Երբ ես խոսում էի տոկոսադրույքների մասին, ստեղ էլ կարծեմ բնական է, որ դոլարը այլ տոկոսադրույք ունի, դրամը այլ տոկոսադրույք ունի, և դոլարի դրամի տոկոսադրույքը բերել խառնել դոլարի տոկոսադրույքի հետ, երևի այդքան էլ ճիշտ չի։ Դա համար ես էլի կխնդրեի, որ ձեզ խնդրել էի պորտֆելի միջին կշռված տոկոսադրույքը, բնականաբար ինքը նկատի ունեի դոլարային պորտֆելի, և եթե մի քիչ խնդրանքս ավելի խորացնեմ, նաև համարժեք նման ժամկետայնության ինստրումենտների հետ կապված, եթե ինչ ունի բան ասեք։ Հա, մենք դուս են գալի IDA-ի այդ շեմից, բնականաբար արտոնյալ վարկ ստանալը մեր համար դգնալով դառնում ավելի բարդ, և այդ 26 միլիարդը, որը խոսք ենք տվել, բայց ես չգնեմ ինչքանով կստանանք, երևի ես նաև դանով այդ վարկերով փորձում, ներողություն, դրամաշտորներով փորձում տարալուծել տոկոսադրույքների մեծությունը, այսինքն մեզանից որևէ մեկը գոնե ազգային ժողովում այդ հարցերը տվեցի Եվրոինտեգրացիայի ազնաժողովի նախագահի թեկնածուին, 26 միլիարդից վերջապես ինչքանն է դրամաշնոր, ինչքանն է վարկ, պատասխանը տենց էլ չտրվեց, բայց դրամներով ներողություն, դրամաշնորով հաստատ փորձարարվում տոկոսադրույքները իջացնել, բերել դրան։ Հիպոթեքային շուկայի հետ կապված, եթե մենք խոսենք, հարգելի գործընկերներ, պետք է նաև մի բան հասկանանք, եթե մենք կենտրոնում կառուցապատում, չէ, եթե կենտրոնում կառուցապատումը չի իրականացվում, այդ չի նշանակում, որ կենտրոնում պոտենցիալ բնակիչը կգնա Նուբարաշենում տուն կառնի, դա ուղղակի նշանակում, որ ինքը առաջնային շուկայից չի առնել, կգնա երկրորդային շուկայից կառնի։ Եվ
Մյուս խնդիրներ, որ եթե պետական ծրագրով, որը իհարկե, ես չգիտեմ պետական ծրագրի մասնակից մեկը, որը դրամաշրջան չի վերցրել, իպոտեկ չի վերցրել, դա միջոցով, եթե կառուցումա շենք Արաբկիրում կամ կենտրոնում կամ որևէ տեղ, այդ շենքի մի մասը նաև կառուցապատողը կոմերցիոն հիմունքներով ածախում, և եթե պետական, և եթե ԵԿՄ-տային հարկի տոկոսադրույքների փոխհատուցումը չլինի, պետք է հասկանանք, որ ոչ թե այդքանով մենակ պակաս կկառուցվի կամ այդ կետում պակաս կառուցվի, այլ գոնե դրա մի 30%-ով ավել պակաս կկառուցի շենքի, մեր շենքի օրինակում ասած, այսինքն շենքի բնակիչների զգալի մասը այ տենց պետական ծրագրով իմ նման տուն գնած մարդիկ են, և շատ մեծ քանակությամբ մարդիկ, ովքեր կառուցապատողից կոմերցիոն գներով այդ տունը առել են, այս կառուցապատողը եթե այդ շենքը չէր կառուցի, եթե չլիներ պետական ծրագիրը և ԵԿՄ-տարկի փոխհատուցման ԵԿՄ-տային հարկի փոխհատուցման մասին օրենքը։ Մյուսը մաքսատուրքերի մասին խոսվեց, թե ես ձեր ուղղակի պարզաբանման խնդրի ունեմ, որովհետև մաքսատուրքը վերջերջում ԵԱՏՄ բյուջե է գնում, և ինչքանով է կոռեկտ խոսել, որ մաքսատուրք գնում է ԵԱՏՄ բյուջեին, դեղից մեզ տրվում է փոխհատուցում, ինչքանով է արդյոք ճիշտ, և մենք խոսում ենք, որ մաքսատուրքերի մուտքերը դեպի պետական բյուջե։ Պարտատոմսի հետ էլ կապված, դեռ իհարկե հասկանում ենք, որ եթե կամ պարտատոմսեր ուղենիշային, որոնք մարքեթ մեյքերները գոնե որոշակի թողարկումների վրա հենց այդ պահին շուկայական գներով առնում են, դրանից բացի նաև հասկանում ենք, որ եթե 365 օրով տրված ավանդա ես 364-րդ օրը խզում եմ, ապա շատ բան եմ կորցնում, իսկ եթե պարտատոմսն եմ ես վաճառում, գոնա երկու տարեկան երկու անգամ վճայելու դեպքում իմ ֆինանսական կորուստները շատ ավելի քիչ են, այնպես որ հարցը, որ պարոն Մինասյանը տվեց, ինքը իրականում բավականին խորքային է, և երևի ճիշտ կնի դա մասին ավելի մանրամասն վերլուծություն արվի էլի։ Իսկ երբ խոսում ենք նաև այդ պարտադիր կենսաթոշականի վրա, ստեղ իհարկե մենք ինչ հետաքրքիր իրավիճակ ունենք, լավ, պետությունը ձրի փող է տալիս այդ հիմնադրամին, հետո այդ հիմնադրամից երևի 10%-ով պարտքով հետ ավերցնում, կամ չգնեմ, ոնց որ նշեցիք 81% կամ ինչ-որ մի բան։ Եվ վերջապես մի բան էլ, որ երևի սկզբից էր պետք ասել, մեր ՀՆԱ-ի աճը վերջի տարվա 10 տարիների ընթացքում երևի 3-3.5%-ի կազմում է եղել, հետո եղավ COVID և պատերազմ, մեկ էլ դրանից հետո կառավարության 20-50 ռազմավարության մեջ, հետո կառավարության մյուս ծրագրերի մեջ 7-9% է գալիս միջին աճը։ Ուզեմ հասկանամ, այդ ոնց եղավ, որ հնայի, լավ, այսքան, եթե մենք 20-50-ի վրա գնանք, այդ ուտոպիայի վրա գնանք, հասկանում ենք, չէ՞, 30 տարի 10.5% աճ, այդ ընդհանրապես պետք է իրատեսական չլինի։ Հիմա ներդրումների մասին եմ գործընկերը հարց տվեց, օտարերկրյա ուղղակի ներդրումների մասին, լավ, բան չհասվեց, ես որևէ ենթադրություն չանեմ, կապիտալ ծախսերը չեն ավելացել պետական, այսինքն տնտեսական պոտենցիալը չի աճել, բայց մեկ էլ հանկարծ մենք գնում ենք 7-10%, որովհետև կառավարության ծրագրերը, որ ներկայացվել էր, հղում կատարվեց նաև այդ 20-50-ի վրա։ Սա հարց չի ուղղակի, սա ուղղակի մտավախություն կամ քաղաքական մանա հայտարարությունը, որ ինչ եղավ, լավ, ինչպես եղավ, որ ունեցանք պատերազմ և COVID, և դրանից հետո հանկարծ մենք որոշեցինք, կառավարությունը որոշեց, որ գոնե 30 տարվա կտրվածքով մեր միջին հնայի աճը պետք է 3 անգամ ավելանայք եք ընդունենք, որ դա իրականության և պարզ տնտեսական տրամաբանության հետ որևէ աղերս չունի, մանավանդ էլ եմ ասում, երբ տնտեսական պոտենցիալի աճի ուղված որևէ բանի մենք ականատես չենք լինում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես փորձեմ նաև մի փոքր ամփոփել։ Նախ նշենք, որ այո, ամբողջությամբ համաձայն եմ պարոն Խաչատրյանի հետ, մի շարք ուղղություններով կան հարցեր, որոնք որ ավելի ճիշտ կլինի հենց ոլորտային ուղություններով պատասխանատուներին տալ, բայց այնուամենայնիվ այդ մտահոգությունները ևս մեկ անգամ առիթը բաց չենք թողում կառավարության մեր գործընկերների առաջ բարձրացնելու, դրանք վերաբերվում են հատկապես այն տողերին, որոնք որ այսպես ասենք գնահատում են կարևոր հատկապես, և այդտեղ եթե տեսնում ենք թերակատարումներ, ապա այդ մասով անպայման որոշակի այսպես ասած դիտարկումներ կան, մասնավորապես ոռոգման համակարգի առողջացում տողը ենթադրենք կամ ճանապարհային ցանցի բարելավում տողը, ես էստեղ նայել եմ, հա, բուսաբուծության խթանում, բույսերի պաշտպանություն,
եւ այլն, այսինքն տողեր կան, որտեղ որ կարծում եմ պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնել, որպեսզի թերակատարումները այդտեղ հնարավորինս քիչ լինեն։ Հաջորդը այն է, որ տեսեք, մենք ուրեմն 8-9%-ը, հա, այս մասով կապիտալ ծախսերի մասով 63.7% դերակատարում ունենք, ճիշտ եմ, կատարում, այո, կատարում ունենք, 63.7% ուրեմն կատարում ունենք, եւ այս մասով իհարկե հուսով եմ մինչեւ տարվա վերջ կունենանք ավելի բարձր ցուցանիշ, քան անցած տարի է եղել, բայց այնուամենայնիվ ելի ուշադրության արժանի է, հատկապես թե կիսամյակային կտրվածքով ենք նայում։ Կան նաև իհարկե մի շարք ուրախալի թվեր, օրինակ այն, որ 6 ամսվա կտրվածքով լողացող ուրեմն նեղություն, այո, լողացող տոկոսադրույքը 19.6-ից իջել է մինչև 17.5% իր մասնաբաժինը ընդհանուր ուրեմն լողացողի է ֆիքսվածի մեջ, ընդհանուրի մեջ, կամ օրինակ արժույթով ճիշտ է շատ փոքր, բայց ելի դրական դինամիկա կա դրամային պարտքի մեջ, դրամային վարկերը 24.4-ից ավելացել են մինչև 24.6%, եւ իհարկե շատ կարեւոր է, որ այ վերաֆինանսավորման ռիսկերը մաքսիմալ քիչ լինելու նվազեցնելու պարագայում մնալ անպայման 8-ից 11 տարվա այդ միջակայքում, այս պահին այո ունենք 8 տարի ցուցանիշ, ինչը շատ ուրեմն շատ կարևորում է։ Երևի թե այսքանը, շնորհակալություն եմ հայտնում պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, մեր այս քննարկմանը մասնակցելու համար։ Ես անպայման պարոն Խաչատրյանին վերջում կտալու եմ եզրափակիչ խոսքի իրավունք, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Երեցյանին, մեր կենտրոնական բանկի գործընկերներին, պարոն Չիբուխչյանին, հաշվեքնիչ պալատին, պարոն Սմբազյանին, շատ կարևոր է կատվություն մեզ այսօր փոխանցելու համար, պարոն Խաչատրյան, որպես ամփոփում համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Պապոյան, ես նույնպես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ և հանձնաժողովի անդամներին, բոլոր ներկաներին։ Մենք բոլոր հարցերը ընդունում ենք որպես հաջորդ մեր հանդիպումների ժամանակ ավելի բովանդակային առումով լրացված նյութ ներկայացնելու հուշումներ, այդ տեսանկյունից հատկապես կարևոր է, որ մենք մեր քննարկումների ժամանակ խոսենք բոլոր եղած նկատված և չնկատված խնդիրների մասին, բնականաբար ես այն հարցադրումները, որ այստեղ հնչում են, կփոխանցեմ նաև իմ գործընկերներին և իրենց հետ համագործակցությամբ դրանց վերաբերյալ պարզաբանումները կպատրաստեն և կներկայացվեն։ Միայն մեկ հարցի բովանդակային ևս մեկ անգամ ուզում եմ անդրադառնալ։ Պարոն Խաչատրյանը սահմանացում կատարեց 2022 թվականի պետական բյուջեի մասնօրենքի նախագծի քննարկման թեմային, որովհետև 7% տնտեսական աճի մասին խոսելով բացեց այդ քննարկումը, որ սպասվում է առաջիկայում։ Պարոն Խաչատրյան, ձեզ հետ միանգամայն կարելի է համաձայնվել պոտենցիալով սահմանափակ տնտեսական աճի մասին խոսելու հարցում, եթե ենթադրենք, որ կառավարությունը ոչինչ չի անելու։ Կառավարությունը տվյալ դեպքում հակառակն է անում, ասում է, որ մենք հասկանում ենք, որ տնտեսական աճի երկարաժամկետ պոտենցիալը 4-4.5%-ի սահմաններում է գտնվում, բայց կառավարության ծրագիրն է ապահովել առնվազն 7% տնտեսական աճ, և այդտեղ ունի կառավարությունը երկու անելիք առնվազն հանրահայտ անելիք. Առաջին, իր կողմից իր գործողություններով պայմանավորված, թե ենթակառուցվածքները, ինչպես դուք ճիշտ նշում եք, թե մյուս բոլոր միջավայրային հարցերի կարգավորումների հետ թվում բարելավումներ, և թե պայմաններ, որոնք Հայաստանում մասնավոր ներդրումների համար ավելի բարենպաստ հեռանկար խոստանալով կներգրավեն են պոտենցիալը, որ կստեղծի 7% տնտեսական աճ։ Մենք հասկանում ենք, որ հեշտ բան չենք ասել, բայց մենք համոզված ենք, որ մենք գնում ենք դրան, և պետք է ամեն ինչ անենք, որ դա տեղի ունենա։ Եվ 2022 թվականի պետական բյուջեի մասնօրենքի քննարկումների շրջանակը հենց այն հարթակն է, որտեղ բոլոր մանրամասների մասին պետք է խոսենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մենիստը ավարտվեց։